Are you record security hiding at this stage? Are you record? Բարի եկեք բոլորդ։ Ես Արմեն Չարչոգլյանն եմ եւ Հայկական Վերացնունդ Համասպիտակ Կազմակերպության Տորոնտոյի մասնաճյուղի անունից բոլորիդ բարեկալուստում ախտեմ։ Բարեկալուստում ախտեմ նաեւ Facebook-ի վրա միացած առցանց օնլայն մեր բարեկամներին եւ մեզ հետեւողներին։ Եվ պատիվ ունեմ այսօր ներկայացնելու մեր հույժին, ով պետք է մեր հետ միասին քննարկման առարկա դարձնի մի շատ ծանր եւ շատ զգայուն թեմա։ Նախքան թեման սկսելը մեկ խնդրանք ունեմ ձեզնով։ Պետք է աշխատեմ կրծածից չափով իմ արևելահայերենը գիծածս արևմտահայերենի հետ այնքան խառնել, որ հանկարծ բարերի պատճառով ցկել չեմ գիտի, հանկարծ խառնե շփոթ չառաջանա եւ ինձի հստակ հասկնակ։ Եվ եթե դալիճը լկեն են, եթե կսեք բանը չհասկացա, շատ կխնդրեմ մեկ բան մտապահեք, որ ոչ հայկական վերածնունդը, ոչ էլ այսօրվա ձեռնարկը եկեղեցու դեմ չէ, այլ հակառակը եկեղեցու համար է։ Սազների սապացույցը այն է, որ այս նախաձեռնությունը տակավին մեկ տարի առաջ էին որոշել անել։ Հետո որոշվեց փետրվարին, ապրիլին պատերազմը խանգարեց, հետո սասնաձրերը եւ զգացինք, որ հնարավոր չէ հետաձգել։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ մենք եկեղեցին այսքան կարևորենք եւ կուզեինք անպայման կփնտրենք մարդիկ բանախոսներ, որ գային եւ մեր հետ միասին քննարկեին այս ծանը եւ շատ զգայուն թեմա։ Որովհետեւ հայկական վերածնունդը ինչ թեմա է, որ արձանել է մինչեւ հիմա, վերաբերվել է corruption-ին, դուք գիտեք։ Հարան դուտունջանքին երևի կուղի կասի եղծում պիտ եսես, ես corruption-ը կոգտագործեմ, բոլորս էլ շատ լսել են corruption-ը և Սպյուրքի մեջ, և Հայաստանի մեջ, և բոլորս էլ համոզված են, հստակ գիտեն, որ այս corruption-ը գուկա ոչ թե սիստեմեն, որ 70 տարի Սովետի մեջ են ապրել, ոչ թե որովհետև պետություն չենք ունեցել, այլ հոգևոր արժեքների սխալ դասիրակման արդյունքը։ Սածիս համար Սուրբ Գրքեն բրի կամ պատմական փաստը լի ձեզի բերեն, երբ որ Մովսեսը հրեա ժողովրդին Եգիպտոսից դուրս կհաներ, հրեա ժողովուրդը, որ ստրուկ ազգ եղած է, ստրուկ ժողովուրդ եղած է Եգիպտոսի մեջ, 40 տարի հետո միայն կարողացավ իր երկիրն ունենալ։ Եվ ինչ արեցին 40 տարի։ 40 տարի ժողովուրդը 10 պատկան մենակ ունեցավ, այդ 10 պատկամով միայն 40 տարի սերունդ դաստիարակվեց։ Եվ միայն այս 10 պատկամը բավական էր, որպեսզի հրեա ազգից, ստրուկ ազգից դառնար ժողովուրդ, ազգ դառնար, որ կարողանար պետություն ունենալ եւ կառավարել։ Մենք արդեն 25 տարի անկախություն ունենք Հայաստանում։ 40 տարի լրանալու համար 15 տարի է մնացել։ Այսօք մենք այդ արժեքները ունենք, այսօք մենք բավականաչափ արժեքներ ունենք, որ պետք է կարողանանք անկախ եւ ինքնիշխան երկիր ունենալ։ Խորին, որ այսօր մեր բանախոսը, մեր հյուրը կօգնեմ ինձ գտնել, թե որոնք են այն արժեքները, որոնք պետք է դրվեն մեր հոգևոր դաստիարակության հիմքում։ Հուսամ այդ արժեքները չեն լալու, որ սիրեք օլիգարխին, պաշտե առաջինը քո դրամը, հուսամ սրան չեմ, բայց այնինչ մենք կտեսնինք այսօր ինչ կկատարվի ես Սպյուրքին մեջ եւ Հայաստանի մեջ, չեմ խորի, թե մոտ է նույնիսկ աստվածաշնչյան 10 պատվիրաններին։ Ես ձեզ ասեցի, որ թեման այդքան էլ դյուրին չէ եւ այդքան էլ հաճելի չի լինելու։ Եվ կուզենայի նաեւ նշել մի բան, որքանով է հին այս խնդիրը մեր ազգի մեջ, այսօք նոր եղավ։ Ձեզի կուզեի մեր պատմահորից մեկ հատ մեջ բերում ունեի, Մովսես Խորենացուց։ Երբ կկարտամ այս հատվածը, կխնդրեմ մտապահեք, որ սա այսօրվա համար չի գրված։ Գրված է եղել 1500 տարի առաջ։ Բայց խնդրում եմ համեմատեք եւ տեսեք, այսօք տարբերություն կա ներկայիս եւ 1500 տարի առաջ։ Երբ կսկսեր աշխատությունը,
խորենացին սկսե հետևյալ բարերով. Ողկում եմ քեզ հայոց աշխարհ, որ ողկում եմ քեզ բոլոր հյուսիսային ազգերի մեջ վեհագույնին։ Խորենացին ևս կտեսնի, կնկատի, որ ժողովուրդը այդքան էլ հասարակ մարդիկ չեն, ինչպես մենք կտեսնենք այսօր հայ ժողովուրդի մեջ կան եւ տաղանդավոր մարդիկ, եւ գիտնականներ, եւ բժիշկներ, նույնն ինքը կտեսնի, որ բզդի գազը չէ համապարտական ուրիշ ազգերի հետ։ Սակայն իշխանները գողերին գողագից, կաշարակեր, կծի, ժլան, ագա, հապշտակող, աշխարավերող, աղդեղասեր, կհիշեցնեմ ձեզ, ասիկա 1500 տարի այսօրվա Հայաստանի մասին չենք խոսում, ակավին պետք է առադառնանք այսօրվա տարիները։ Կրոնավորները կեղծավոր, ցուցամոլ, սնապարտ, պատվասեր, քան ասվածասեր, խորին խորենացին լավ կճանճնար, ասենք կրոնավորների մոտից կճանճնար։ Դատավորները տմարդին, սուտ, խապող, կաշառակեր, իրավունքը չպահպանող, անհաստատ, հակառակող 1500 տարի առաջ, ոչ այսօրվա Հայաստանում։ Կառավարիչները կարճ չեն պահպանում, անողորմ են, սիրելիները դավաճանած են, թշնամիները զորացած, հավատը ծախվում է այստեղի ունայն կյանքի համար։ Հայտնի անձեր բանտարկվում են, դեպի օտարություն են ակսորվում ազնվականները, անթիվ նեղություններ են կրում ռամիկները։ Դժվար է կարդալը, ես ինքս զգացի, որ չպետի շարունակեմ։ Եթե խորենացին այսօր կենտանի լիներ, ինչը պետի գրեր խորենացին, որը պետի հիշատակեր, ես երկու բանը մենակ ասեմ, 2008 թվականից սկսած, երբ Սերժիկ Սարգսյանը Հայաստանի նախագահական ատոր այրան գնով զավթելուց հետո Հայաստանը մինչև այսօր լկել են, պաշտոնական տվյալներն եմ ասում, 350,000 մարդ։ Ինչ բան է 350,000 մարդը ուտը տանում, մենք օրական 100 մարդ, այսինքն մենք որ այսօր այս ձեռնարկը կավարտենք եւ գնանք, արդեն 100 մարդ իր տները կղպել են եւ դուրս են եկել, գնացել են օտարություն։ Մինչև մենք առավոտը կզարթնենք, մեկը հաջորդ 100 մարդը կգնա։ Ցանկացած նախարարին հարցրեք Կանադայի թե 25,000 իմիգրանտ հոսընտուներ ինչ է կսենաս պատիվը, մենք էս գործը կենենք, իսկ հլ հարցրեք 25,000 մարդ տարեկան դուրս կա, երկիրը կավերվի։ Շատերը կսեն, այս խնդիրը դժվար է լուծելը, չեն կրնա, մենք հայ դատը պետք է հետևենք, մենք ռազմական հայրենասիրական այս կամային ձեռնարկին բան չունի մսելու, անադենը այս մարդկանց համար ուրիշ փաստակ պետք է տվեն։ 1994 թվականից սկսած, երբ Հայաստանը կնկել է ռազմադատար իր սահմաններով, 1994 թվականից հետո Հայաստանը կորցնում է տարածքներ, եւ այսօր նախագահականից խոսում են ինչ-որ տարածքներ հանձնելու մասին։ Ընկերներ, ռազմահայրենասիրական ձեռնարկությունը հայտարարին հետեւում, եթե սա կամ վերոհիշյալ կետերը ոչ մեկին չի հետաքրքրելու, ուրեմն եթե խորենացին էլ մաշտոցի հետ միասին մեկ մեծ ցուցակով կան, ոչինչի փոփ, եթե այս երկու կետը մենակ ոչ մեկին չի հետաքրքրում այսօր։ Երևի շատ անջախտով մոտեցա հարցին, պիտի ասեմ, որ կա ելք, բեգումնային իրավիճակ կա, կա լույս, եւ այդ լույսը բերող է եղան մեր սասնածռերը այս ամառ։ Ովքեր ոչ ասեցին, ովքեր ոչ ասեցին այս համակարգին, ովքեր չուզեցան լռել, ովքեր չուզեցան աչքերը փակել, ուզեն չուզեցան իրենց ադաժները կոցել, նման մարդկանցից նաև մեկն է այսօրվա մեր բանախոսը Տեր Արմենը։ Տեր Արմենը միակն էր այն հոգևորականներից ամբողջ աշխարհում, ով չընկճեց եւ չնահանջեց եւ որոշեց, որ չնայած բոլոր դժվարությունների ինքը պետք է ճշմարտություն ասի եւ դիակնի սասնածրերի կողքին։ Ես ուզում եմ մեկ հատված սուրբ գրքից բերել, այսօր երևի շատ սուրբ գրքեր չեմ բերել։ Ինչն է, ինչի՞ ուզեք ճշմարտությունը իմանանք։ Շատերը կսեն, գիտես, բաներ կա, չպետի խոսվի, արի այս բաները չխոսենք։ Մեջները մեզի կսե, որ եթե կուզես ազատ լինես, ապա ճշմարտությունը պետք է ճանչնաս։ You will know the truth and truth will set you free։ Եթե կուզենաս, որ
Ազատ լինես, ապա ճշմարտությունը կճանաչես եւ ազատ կլինես։ Այս ազատության համար է, որ մենք պիտի ճշմարտությունը ճանաչենք։ Ինչի ազատ լինենք, որ ազատ լինենք մեր ընդրության մեջ, որովհետեւ ազատորեն կարողանանք ընդրությունը կատարել։ Ազատորեն կարողանանք ընդրել մեր ուզած երեսփոխանին, ոչ թե ստիպված լինենք ինչ-որ վախի ազդեցության տակ ընդրենք գող եւ ավազակ երեսփոխան։ Չընդրենք մարտահրավերն նախագահ, կարողանանք ազատ խոսել, ազատ արտահայտել մեր մտքերը։ Դրա համար մենք պետք է ճշմարտությունը ճանաչենք, որպեսզի ազատ լինենք։ Ես նախքան մեր Սասնա ծրերի հերոս հետևորդ չեսեմ, ավելի շուտ պաշտպան Տեր հորը ձայն տալուց առաջ կուզենայի նաև ներկայացնել իրեն կենսագրականը։ Երևի շատերը արդեն հետաքրքրվագուր ծնած է Տեր Արմենը։ Մեր ընկերներից մեկը կսել լավ մարդիկը Լիբանան կծնվի, մյուսը կսել ես Սյուրա կծնվի, ասեմ ձեզի, ուրեմն Սյուրա ծնած է։ Գամիշտի 1971 թվականին։ Ավազանի անունը Սարգիս Մելքոնյանը։ Նախնական կրթությունը ստացած է Գամիշտիի ազգային Եփրատ վարժարանեն, ապա Պիկվայի Զարյան Դպրևանքեն ներս։ 1990-ին Բերոկենի առաջնորդ Սուրեն Արքեպիսկոպոս Կատարոյանի ձեռնամ քայնական ձեռնադրություն է ստացել ու նշանակվել որպես Վանահայր Տերզորի Աբրիլյան նահատակյաց հուշահամալիրում։ Ուանկե եղած է հոգևոր հովիվ Լիբանանի նոր հաշնի Սուրբ Գևորգ եկեղեցու եւ նոր Սիսի Սուրբ Սարգիս եկեղեցու կուրջ համուտ մինչեւ 1996։ Տեր Արմեն այսօր կբնակվի Բելգիկա, Անտվերպեն քաղաքը, ու կկայանագործի Գերմանիա եւ Հոլանդիա թեմերեն մեզ որպես այցելու հոգևոր հովիվ։ Եթե այսքան ձեզի շատ համեստ կթվա, երկար չպատմեցի, թե ինչեր ունի, ապա այցելեք Տեր Արմենի կայքեջը, վեբսայթը, եւ կտեսնեք ինչ հոգեվոր հարստություն կսպրե մեր հայրենակիցներին, ոչ միայն հայերեն, այլև ես տեսա այն օրը ռուսերեն, արաբերեն, քրդերեն, ինչ լեզու ուզեք։ Եվ մենք հույսով ենք, որ Տեր Արմենի նման մարդիկ միակը չեն, Տեր Արմենի նման մտածող մարդիկ միակը չեն, որ կհասկնան, որ մեր բոլոր խնդիրները հոգևոր արժեքների corruption-ից կուկա, եղծումից կուկա։ Բայց անոնք երևի կվախենան, եւ այսօր հուսամ Տեր Արմենին լսելով առաջ կուկան եւ կսեն, մենք արդ կուզենք ճշմարտությունը խոսալ, մենք արդ կուզենք ճշմարտության աչքերին նայել, մենք արդ կուզենք ճշմարտությունը ճանաչենք, կամ մենք կճանաչենք ճշմարտությունը, ապա վախենալու բան չունենք, մենք ազատ ենք։ Տեր Արմենին եւ կը սիրելներս ես շատ հաճելի անակնդան ունեմ, չեմ ասե, Տեր Արմենի խոսալուց հետո կսեմ ինչ հաճելի սրպրայզ անակնդան ունենք։ Եվ այն ակնկալիքով, որ մենք պետք է ճշմարտությունը լսենք եւ որպես ազատ մարդիկ շնչելով դուրս գանք այս տանիճը, կհրավիրեմ Տեր Արմենի խոսքի եւ միաժամանակ ազատություն կկամենամ մեր բոլոր քաղաքապարտականներին եւ ազատություն Սասնա ծրերին։ Հրամեք տեր։ Բարի երեգո սիրելիներ, եթե արգելք չունեք, ես ուզում եմ այսօրվան մեր այս հանդիպումը հայրմերով բացել։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն միասին, հայրմեր, որ հերքին ես, Սուրբ Երիցիոն քո, Եկեղեցե արքայություն քո, Երիցին բան քո, որպես հերքին սերևի, Ձեզ մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, եւ թող մեզ ծվարդիս մեր, որպես եւ մեկ դոնք մերոց պարդաբանած, եւ մի դանիր մեր զիվորություն, այլ դրգյած մեզ իճարեն, զիքոյ արկայություն, եզորություն եւ մար Հավիդյանս Հավիդենից, ամեն, հրամեց։
Սիրելի քույրեր եւ եղբայրներ, սիրելի հարազատներ, սիրելի ասկագիցներ, այսօր ինձ համար մեծ հաջիկ մներ, որ առաջին անգամ լալով ես գտնվիմ այստեղ Թորոնտո քաղաքի մեջ եւ ընդհանրապես Կանադայի մեջ։ Ասեմ ցեզի, օդը շատ լավ չէ, բայց ժողովուրդը շատ լավ ժողովուրդ է, առանց ովքեր ծանոթացա։ Ես շատ շնորհակալ եմ, որ Կանադայի Թորոնտոյի հայկական վերածնունդը այս բոլոր դժվարությունները հանցն առնելով հրավիրեց եւ իր բարդականությունը նկատեց, որ մենք ծանոթանանք իրավիճակիմը, որ ինչպես սա քիչ առաջ խոսնակը, մեր եկեղեցվո իրավիճակին եւ ծանոթանանք այն ծանը թեմային, որում մասին շատ քիչեր գխոսին, եւ ովքեր որ գխոսին, համարձակություն ունի խոսելու միայն 4 պատերու մեջ, եւ այդ 4 պատերեն դուրս ոչ, եւ ահավասի ինձի հրավիրեցին, որպեսի ցեզի հետ խորհրդակցին եւ մտածենք մեր ասկային իրավիճակի մասին եւ եկեղեցական իրավիճակի մասին։ Ինչպես գիտեք, մենք որպես հայ արաքելական եկեղեցի եւ որպես հայ եկեղեցի մենք կոչվենք ասկային եկեղեցի։ Եվ մենք միակ եկեղեցիներին ենք, եկեղեցիներն ենք, որ կոչվենք ասկային եկեղեցի։ Ինչու՞, որովհետեւ մեզի համար մեր հավատքը եւ մեր ասկությունը անբաժանելի միություն մնան։ Ես չեմ գրնար անցամ հասկնալ հայությունը առանց քրիստոնեության եւ առանց հավատքի։ Եվ չեմ գրնար հասկնալ եկեղեցին կամ իմ հավատքս առանց իմ ասկությանս։ Եվ ես վստահ եմ, որ բոլորը դա գիտեք այս միտքը ինձի հետ, եւ բոլորս այս միտքով է, որ աբրած ենք, եւ այս միտքով է, որ աջած ենք, եւ այս միտքն է, որ մենք սնած ենք մեր ծնողներեն, մեր մորը գաթին հետ։ Բնականաբար այսօրվան թեման շատեր գարձեցին, թե արդյոք կահանան ինչ պիտի խոսի։ Կահանան պիտի քննադատե եկեղեցին։ Չի պավեր, որ աշխարհականները կամ աշխարհականներեն ոմանք, հուսակցություններեն ոմանք կքննադատեն եկեղեցին։ Այսօր այդ եկեղեցվո մեջ են, մեկը պիտի ելե, որպեսի քննադատե եկեղեցին։ Բայց կավլիցի, որ մենք քննադատենք եկեղեցին, որովհետև ինչպես ես միշտ գսեմ, եւ ինձի հետևողները Facebook-ով կամ YouTube-ով լավ գիտեն, իմ յանքիս բնապանն է, որ միակ ճշմարտությունը, որ գա, միակ իրականությունը, որ գա, միակ ճշմարտությունը, որով ես կշնչեմ հայ արաքելական եկեղեցին։ Եվ հայ արաքելական եկեղեցին դուրս իհարկանս բոլոր մեր հարամանություններուն, բոլոր մեր եկեղեցիներուն, բոլորնալ հարկանքի դեղ ունի իմ մոտ, բայց իմ արաքելական եկեղեցի ես դուրս ես ոչ մեկ ճշմարտությունը չեմ գտել, եւ ոչ մեկ ճշմարտությունը այս ճշմարտութենեն բացի չեմ գրնար ապրի։ Այս խոսքերը ցեզի բարձավես գսեմ, որպեսի վստահ լակ, թե ես իմ նվադագիս չէ եկեղեցին քննադատել, այլ կքննադատեմ եկեղեցին, եւ եթե դեսնեք քննադատական ոյևէ մեկ արդահայտություն իմ գոմես, այդ քննադատությունը եկեղեցվո շինության համար է, եկեղեցվո գառուցման համար է, որովհետեւ մենք պատմության ընթացքին միշտ տեսած ենք, որ եկեղեցին իր մեծ դեր ունեցած է հայաբահբանման մեջ եւ ասկաբահբանման մեջ։ Մարավանդ կարծեմ ցեզ մեզ շատերը սպյուրկեն գուկան, արևելքեն գուկան, ինչպես ես Սուրիայեն, մույսը Լիբանանեն, մույսը Բարսկաստանեն, մենք այնտեղ գրնանք վկայել, թե հայաբահբանման մեծակույն գործը կատարեց եկեղեցին։ Եվ այն արևելյան երկիրներու մեջ, ինչպես Սուրիա
երբ կուսակցությունները արգելված էին, միայն մեկ կուսակցություն գար, բաս կուսակցություններ, հայկական բոլոր կուսակցությունները գործեին եկեղեցվո Հովանիին դար. Այսուհետ չեմ ասել, որ կուսակցությունները բաժին չունեցան հայաբահբանման մեջ, սակայն ընդհանուր հովանավորը այդ հայաբահբանման եղավ եկեղեցին. Ասիգա պատմության ընթացքին հստակ է մեզ մեր յուրաքանչյուրին. Եվ այսօր մենք ունենք սպյուրք և ավելի մեծ սպյուրք, դիասպորա. Մենք ունենք մոտավորապես սկսեն դվյալներով 11-12 միլիոն հայություն, այս բոլոր հայությունը բաժնված է աշխարի մեջ և փոքրամասնությունն է, որ գաբրի Հայաստանի մեջ, 1.5 կամ 2 միլիոն։ Հետևաբար, այսօր ես կգարձեմ բոլոր կուսակցությունները, բոլոր կազմակերպությունները հանցն պիտի առնեն հայաբահմանման այս սուրբ գործը, բայց մանավանդ հայ եկեղեցին իր ուսերուն ունի շատ ավելի ծանր և ավելի պատասխանատու բարդականությունը հայաբահբանման մեջ, ավելի կան այն սկսպնական տարերուն, երբ որ հայ ժողովուրդը չարտի ենթարկվեցավ և տարածվեցավ արևելքի մեջ և իսլամական երկիրներում։ Այսօր մեզ մեզ շատեր կհարցնեն, հայ եկեղեցի տերը ինչ է, այսօր հայ եկեղեցին ինչ կգադարե։ Մեզի համար հայ եկեղեցին հոգևոր կետրոն է, հոգևոր աղբյուր է, բայց նաև հայ եկեղեցին, ինչպես որ ժամանակին ասի տեր ունեցավ, այսօր ավելի վտանգավոր մեկ իրավիճակի մեջ է մեր ժողովուրդը։ Այսօր մեր ժողովուրդը ավելի ենթարկված է ցուլման։ Ցուլման բարի իսկական իմաստով ոչ թե միայն իր լեզուն գործընցնելու, իր հավատքը գործընցնելու, իր մշակույթը գործընցնելու և բոլոր արժեքները գործընցնելու։ Եվ եկեղեցին ունի այս բրկության բանալին։ Եվ ես կուզեմ վերջին իրադարձությունները նայելով, բահմը եդև երթանք, և տեսնենք այսկե ամիսներ առաջ, երբ Սասնա ձրերու դեպքը բադայեցավ։ Այնտեղ նաև մեջբերում ունեմ, մենք արևելյան երկիրներու մեջ գիտենք մարավանդ Սուրիա, երբ ոյև է մեկ հայ հարց ունենար այլ ասկի հետ, նույնիսկ եթե սպանության հարցը լար, արույն տապվածը լար, երբ որ հայ հոգևորականը երթար և միջամդեր, այդ հարցը գլուծվեր և վրեժխնդրությունը գվերանար։ Եվ մենք այս վերջին ամիսներուն, այս դեպքերում, որ հանդիպեցանք Սասնա ձրերու այս գործողությամբ, անշուշտ մենք այստեղ չենք այդ մասին խոսելու, ես գսպասեի շաբաթներ, մինչև վերջին օրը, երբ զենքերը վարդրին, ես կսպասեի, որ եկեղեցին պիտի միջամդե և եկեղեցին եզրմը կամ լուծումը պիտի գտնե այս հարցին, բայց ափսոս ցայն պատպարո հանապատի և ոչ ոք այդ միջամդությունը չրա։ Լավ, մենք որպես հայ ժողովուրդ, մենք որպես այս եկեղեցվո հետևորդներ, մեր սպասումը ինչ է եկեղեցի են, կամ եկեղեցին իր բարդականությունը ինչ է հանդեպ իր ժողովրդին։ Եկեղեցին բարդականությունը միայն բադարակներ չեն, եկեղեցվո բարդականությունը միայն աղոթել չէ, այսպիսի եկեղեցի ես կտեսնեմ միայն ասորի եկեղեցին, գտեսնեմ միայն արամացիներու եկեղեցին, որոնք ունեին գայստրություն, ունեին բեդություն, ունեին հսկա ասորեստանը, բայց գործընծուցին։ Բայց մեր եկեղեցին այսօր ավելի քան ոևէ մեկ ժամանակ բահբանը պիտի լինի հայ ժողովրդին, հայ ինքնության
հայ ասկին եւ հայ եկեղեցին։ Մի քանի գեդերու մասին է, որ գուզեմ ցեզի հետ խորհրդակցիմ եւ իդեսնեք, թե իսկապես մենք այսօր շատ վտանգավոր մեկ ժամանակաշրջան մտնաբերինք։ Հոգևոր գյանքի բացակայությունը, եկեղեցական մեր գյանքի մեջ եւ ասկային մեր գյանքի մեջ։ Եվ սա ճշմարտություն է։ Դեսեք, յուրաքանչյուրը այս հարցը թող դա ինքն իրեն։ Դե ես որպես հայ հոգևոր արժեքներես ինչ մնացած է։ Որպես հայ ընտանիք իմ զավակներուս մեջ ես ինչ հոգևոր արժեք կգտնեմ։ Ինչքան քիդակցություն ունիմ կամ իմ երեխաներս ինչքան քիդակցություն ունին իրենց հոգևոր արժեքներու մեջ։ Եվ ի դեսնենք, որ այսօր զերոյացած է։ Քիչ առաջ ես կխոսեի, հարցը միայն այստեղ Կանադայի մեջ չէ, ես եղած եմ Եվրոպայի բոլոր երկիրները, եղած եմ Ամերիկա, եղած եմ Արևելք, մեր եկեղեցիները այսօր բարապ են։ Եվ ինչու բարապ են, որովհետև մենք այդ հոգևոր արժեքները գործընծուցած ենք։ Եվ եթե նկատեցիք, ես երբ որ առաջին գետի մասին խոսեցա, ըսի հոգևոր գյանքի բացակայությունը թե եկեղեցականաց տասի մեջ եւ թե ժողովրդի գյանքի մեջ։ Այսինքն մենք այսօր այդ հոգևոր գյանքը չենք տեսնել եկեղեցվող գյանքի մեջ, որ եկեղեցին ինքը պետք է լա աղբյուրը հոգևոր մշակույթին, աղբյուրը հոգևոր գյանքին, եկեղեցին ինքը պատկերը պիտի լա ավետարանին, եկեղեցին պատկերը պիտի լա քրիստոնեության։ Ինչպես որ ավետարանի ուսուցումն է մեզի, գսեմ մարդիկ թող ցեզինային եւ գիտնան, որ դուք աստուծովորդիներ եք։ Մարդիկ երբ որ մեզինային, մենք պետք է մարդոց համար բաց ավետարան մգարտանք եւ մեր յանքի մեջ են իրենք գարտան ավետարանը, առանց 4 ավետարանը գարտան։ Եվ ահա ասի, այս հիմնական արժեքը հոգևոր յանքը գբացակայի։ Մենք առաջվաբես ունենք վանքեր, մենք առաջվաբես ունենք վանականներ, ունենք ճգնավորներ, այլ չեմ խոսիր ես սուրբերու մասին, վերջին հարյուրավոր տարիներում մենք նաև չենք ունեցած սուրբեր, սրբացուցած ենք հայնահատակները, բայց անոնք այս օրերուն չեն պատկանիր, անոնք վերջին թարուն է, որ պատկանիր։ Երկրորդ եւ կարեւոր գետը, կանոնական յանքի հանդեպ անդարբերություն։ Ովևէ մեկ հարաճացած ժողովուրդ արևմուտքի մեջ, մենք գտեսնենք այստեղ Կանադան, գտեսնենք Եվրոպան, մինչև 100 տարի առաջ այս մարդիկը ուր էին եւ այսօր ուր եղան։ Եվրոպան վերջին 50 տարիներուն մեջ է, որ կառուցվեցավ։ Եվ անիկա ինչին կբարդի, կանոններուն, սահմանադրություններուն, որոնք թրվեցան, եւ ժողովուրդը հետեվեցավ այդ կանոններուն, եւ այդ կանոններով է, որ ժողովուրդը եղավ ժողովուրդ։ Մենք այդ կանոններու բացակայությունը, մենք ոչ թե չունենք կանոններ, մենք ունենք կանոններ, ունենք սահմանադրություններ եւ իրենց մարամասնություններով եւ այնպիսի կանոններ ունենք եւ կանոններու մարամասնություններ, որ նույնիսկ եվրոպական ժողովուրդներում ոչ չեն գտնել։ Բայց մեր հարցը ի՞նչ է։ Մեր հարցը, որ մենք այդ կանոնները քրած ունենք միայն թուղթի վրա, բայց այդ կանոնները չեն իրագործվել
մեր գյանքին մեջ, քորձնականի մեջ չգան, դեղ չունին, չենք ընդունիր։ Եվ սա գպատկանի մեր ասկային և մեր եկեղեցական իրավիճակին։ Դեսեք, մենք մեր եկեղեցին ալ ունի սահմանադրություն, ունի կանոններ, և այդ կանոններու համացայն է, որ պիտի գործե։ Բայց մենք կտեսնենք, որ այսօր եկեղեցին եղած է մենադիրությունը։ Ես հարկանք ունիմ բոլորին, և դարձյալ գսեմ, իմ եկեղեցիս ինձի համար բարձրագույն արժեքը կներկայացնե իմ կյանքիս մեջ։ Բայց եկեղեցին մեջ ես պետք է տեսնեմ կանոնակրությունը։ Եկեղեցի մեջ ես պետք է տեսնեմ օրենքը, որ գոչվի աստվածային օրենք, ես սահմանադրությունը, որ տրված է ամբողջ հայ ժողովրդի կողմեն, և ընդունված է։ Եթե գուզեք ձեզի փոքր մեկ օրինակ մի, մենք ունինք քերակույն հոգևոր խորհուրդ, գիտեք ինչ է, քերակույն հոգևոր խորհուրդը, այսինքն սինոդ կրնանք գոչել, ինչպես որ կաթոլիկ եկեղեցին սինոդը։ Սինոդը կաթոլիկ եկեղեցու մեջ ընդրությամբ է, և նաև մեր եկեղեցու մեջ ասկային ժողովն է, որ գնդրե այդ քերակույն հոգևոր խորհրդի եպիսկոպոսները, որոնք պիտի լուծեն հայ ժողովրդի և հայ եկեղեցի հարցերը։ Բայց վերջին տարիներուն դուք դեղեկացած եք արդյոք, որ ասկային ժողովը, ժողովը կումարած է, որպեսի ընդրե քերակույն հոգևոր խորհրդի անդամները։ Ոչ, առոնք վերջին տարիներուն նշանադրողի եղած են։ Եվ այն մարդիկը, որոնք կնշանակվին քերակույն հոգևոր խորհրդի մեջ, պիտի կատարեն զիրենք նշանագողին կամքը։ Բայց երբ որ արոնք ընդրված ըլան ասկային ժողովի կողմը, պիտի կատարեն ասկային ժողովի վարչության կամ ասենք ասկայի ժողովի համախմբումի որոշումներուն գայացումը, այն ինչ որ մենք այսօր կտեսնենք բացակայ է մեր եկեղեցական կյանքի մեջ։ Մեկ երրորդ գետն է, որ դարձյալ կվերաբերի այս կանոնական կյանքի բացակայությունը, թե դա պատճառ է, որ ոտնագող կլան օրենքի դարագան բարդավորություններ, դարագան, ոյև է մեկ օրենք չի կործատրվեր։ Եվ ձեզի մեկ օրինակներ դամ, և օրինակները շատ են։ Ինչպես գիտեք, մենք աշխարի մեջ ունին թեմեր, և այս թեմերը ունին առաջնորդներ։ Առաջնորդները պատասխանատու են թեմական պատգամավորական ժողովի, և այդ թեմական պատգամավորական ժողովը պատասխանատու են ծխական խորհրդի, և այսպես բաժանումները գերտան։ Լավ, եթե մենք ուզենք օրենքը կործատրել և օրենքը իրակործել եկեղեցի մեջ, մենք պետք է սկսենք ամենե փոքր օրենքեն, փոքր օրենքը կործատրել, և հասնելով մինչև կակատնագետին այնտեղ օրենքի իրակործումը պետք է տեսնենք։ Բայց անալ բացակայ է, և օրինակները շատ են։ Ես ծանոթ եմ շատ մի եկեղեցիներու, շատ մի ձուխերու, շատ մի համայնքներու, որոնք ընտանիքներ, անձեր, տեսած են, որ այս քաղաքի մեջ 10 ընտանիք կա, կացած եկեղեցի մը վարձած են, և այդ եկեղեցի մեջ ժողովուրդ հավաքած են, գանչած են ամիսը մեկ անգամ կահանամի եկած է, պատարակած է, և հետո ամիսը երկու անգամ եղած է, և այդ ենթակա անդամները, որոնք ստեղծեցին այս համայնքը, ստեղծեցին այս ձուխը, իրենք իրենց ենթագիտակցության մեջ, որ խանութ մնե, որ բացած են։ Եվ եկեղեցին այնտեղ ասելու բան չունի։ Եվ գրնամ արունով ալ ձեզի
համայնքներ նշել, որոնք կգոչվին հայ արաքելական եկեղեցի, բայց չեն ընդունիր Կաթողիկոսի քոյությունը, չեն ընդունիր Կաթողիկոսի հրամանը, չեն ընդունիր հայ եկեղեցվո կանոնատրությունը և ծխական կանոնատրությունը, և պայքարներ կդարվին, որպեսի այդ եկեղեցիները ընդունին հայ եկեղեցվո ծխական խորհրդի այդ կանոնատրությունը և պատկանելիությունը դան ամենայն հայոց Կաթողիկոսին կամ տվյալ առաջնորդական թեմին։ Լավ, ասոնք հարցեր չեն, ասոնք հարցերը։ Ձեզի մեկ ուրիշ օրինակ մտամ, որ հավանաբար այստեղ ալ կա, և ես լսած եմ, որ այս նույն խնդիրը մենք ունինք այստեղ նայ։ Յուրաքանչյուր մեկ համայնք պետք է ունենա անդամներ։ Այս անդամները պիտի վճարեն իրենց անդամադուրգը։ Սակայն համայնքներ կան, եկեղեցիներ կան չագերդյալ, ծխական խորհուրդներ կան, որոնց երբ ենթական երթա և ասեք, գիտեք ինչ, ես կուզեմ անդամ ըլլալ և կուզեմ իմ անդամադուր կստալ։ Իրավունքն է չէ, ասիկա նվազագույնը, եթե ես հայ եկեղեցվո, հայ առաքելական եկեղեցվո զավակ եմ, ես իրավունք ունիմ անդամ ըլլալու դվյալ համայնքին կամ դվյալ ծխական խորհրդին։ Բայց կմերժվի։ Ինչու կմերժվի, գիտեք։ Ոչ թե որովհետև այդ համայնքը կամ այդ եկեղեցին թրամի գարիք չունի, այդ անդամադուրգի գարիքը չունի, ոչ։ Որովհետև եթե տուն կամ տվյալ անձը անդամակցի այդ համայնքին և իր անդամադուրգերը վճարե, վաղ ինքը իրավունք ունի քվեարկության ժամանակ ընտրելու իր ծխական խորհուրդը, ընտրելու այնպիսի անձեր, որոնք խոսք ունին, որոնք ցայն ունին, որոնք սխալի մասին գխոսին, որոնք ուզեն արդարությունը բացահայտել, բայց մեր ղեկավարությունները և բոլոր մագարտակներու վրա է ունես է, եկեղեցական մագարտակը, գուսակցական մագարտակը, մեր բոլոր ասկային գազմագերվությունները չեն ուզեր մարդիկ, որոնք գիտեն խոսին։ Մենք ուզենք մարդիկ, որոնք խուլ են և համր են, չեն դեսներ և չեն շոշապեր։ Մենք ուզենք մարդիկ, որոնք մեզի հետևին առանց ասելու ինչու։ Մենք ուզենք մարդիկ մեր իրականության մեջ, որոնք նույնիսկ եթե դեսնեն, որ մեր եկեղեցին փլուզման գերտա, ասեն, որ ճիշտ ճանապարհի վրա է ապրիկ։ Մեր ասկը կգործվի ճիշտ ճանապարհի վրա է։ Հետևաբար ասոնք հարցեր են, որոնք կշոտ հարցեր են։ Ճիշտ է, եթե աշխարհական մը խոսի և դուք շատ կխոսի։ Մեր աշխարհականները բոլորը մեր ցավերը գիտեն, մեր պրոբլեմները գիտեն։ Բայց երբ որ աշխարհականը կխոսի դարբեր է, երբ որ հոգևորականը կխոսի դարբեր է։ Ինչու, որովհետև մենք պատմության ընթացքին միշտ տեսած ենք և վկայած ենք, որ եկեղեցին եղած է իր ժողովրդի գողքին, եկեղեցին եղած է իր ժողովրդին հետ, բոլոր դժվարություններում մեջ, բոլոր անարդարություններում մեջ, եկեղեցականը միշտ խաչը և սուրը արած իր ժողովրդի գողքին եղած է։ Ինչպես Խրիմյաններ իրենց վանքերը լքած են և կացած են ժողովրդի հետ եղած են։ Այսօր դուք այսպիսի բանի ագանադես եք, դուք տեսած եք այսպիսի մի բան։ Քոնե ես չեմ տեսած։ Լավ, հոգևորականի բարդականությունը հավա ուր է, եկեղեցիի բարդականությունը ինչ է։ Ես եկեղեցին ճիշտ է, ինչպես որսի, ինձի հոգևոր մատակարարություն պիտին է, բայց նաև եկեղեցին պատասխանատու է իմ ասկային ճակատագրիս։ Չորրորդ կետը, որ կարևոր է, պետք է հաճախ հիշեցնենք, որ օրենքը ամեն ինչ է վեր, և
օրենքե վեր ոևէ մեկ անձ չի գտնարելա։ Համացայն է։ Կոնե մենք այստեղ Եվրոպայի մեջ, Ամերիկայի մեջ այս բանը գիտենք։ Օրենքեն վեր մեկը չի գա։ Եթե առնենք բանկի դնորենը, բանկի դնորենը եթե կոմին պիտի երթա, կամ ոևէ մեկ պետական գործողություն պիտի ունենա, այնտեղ պիտի երթա թիվ առնե և սպասի, որ իր հերթը կա, չէ՞։ Եթե առնենք նույնիսկ նախարարներ, դարձյալ նախարարներուն մենք գնայինք և ոչ թե մենք գնայինք, իրենք ինքզինքնին գտեսնեն, որպես այս ժողովրդին մեկ անձը, մեկ անհատը, և իրենք իրենց ոևէ մեկեն վեր չեն կերատասել։ Բայց մեր երկիրներու մեջ ոչ թե բանկի դնորենը, եթե մեկը բանկի դնորենի գրասենյակի քեդինը գմաքրե, գսենք գիտեք, ասի ով է, ով է, բանկի դնորենի գրասենյակին քեդինները գմաքրե, լավ ինչն է։ Ուրեմն առալ ավելի բարձր է, կամ բարձ անհատ մեր իրականության մեջ։ Եվ մեր ժողովրդի անքիդագից ըլլալը, ներողամիտ գտնվեցեք իմ այս բարիս, անքիդագից ըլլալը այն է, որ մեզի հաստուցած է այս վիճակին և այս ծանր վիճակին։ Ինչու, որովհետև մենք մեր իրավունքները չենք գիտեր, մեր իրավունքները ոտնագող կլան, և այդ ոտնագողումը կկատարվի, որովհետև ոտնագող ընողը գիտե, որ ժողովուրդը դեղյակ չէ իր իրավունքը, ժողովուրդը ցայն չունի, ժողովուրդը գույրորեն կհետևի, և մենք ժողովուրդին ինչ որ հրամցնենք, անիկա պիտի ուդեն, ինչ որ որոշում առնենք, այդ ժողովուրդը պիտի ենթարկվի այդ որոշումը։ Օրենքի բարձր անձը պիտի չլա, և այնքան ժամանակ, որ մենք օրենք չունինք, այնքան ժամանակ, որ մենք օրենքը չենք հարգել, և երբ խոսիմ օրենքի մասին, ես նկատի չունիմ միայն երկրի ղեկավարությունները և պետությունները, ոչ, ես նկատի ունիմ նաև եկեղեցին, ես նկատի ունիմ նաև համայնքները, օրենքի բարձր դեղը պահելով է, որ մենք գրնանք որոշ չափով հարաչ եղա։ Լավ, մեր ժողովուրդը ինչու քիդագի չէ իր իրավունքներով։ Ինձ գես շամ դրված է, չեմ գիտեր, բայց հավանաբար կիշտ ավելի երկար պիտի խոսիմ, 10 վայրկյան ավելի, հետո պիտի անցնենք մյուս բաժնին։ Ես այսօր այստեղ եմ ոչ թե խոսելու քաղաքականության մասին, ոչ թե խոսելու մեր երկրի սիստեմի կամ ռեժիմի մասին, ես որպես հոգևորական այդ չէ իմ բարդականությունս այդ մասին խոսելու, ես որպես եկեղեցական ես մեկ հարց ինձ կմտահոգեմ, գիտեք այդ հարցը ինչ է։ Այսօր իմ եկեղեցիս ուր է։ Ես գիտեմ պատմության ժամանակին ուր էր իմ եկեղեցիս։ Ես գիտեմ պատմության ընթացքին եկեղեցիս ինչ կատարեց, ինչ հրաշքներով բրգեց իր ժողովուրդը, բայց այսօր իմ եկեղեցիս ուր է։ Անիկա պետք է հարցնենք երկրի և եկեղեցվող քերակույն իշխանության։ Ուր է եկեղեցին, պետք է հարցնենք մեր մայրիկը գսե, պետք է հարցնենք Կաթողիկոսին, ճիշտ է։ Մենք պետք է հարցնենք և գիտնանք, որ եկեղեցին և եկեղեցվող և մեր եկեղեցական իրականության մեջ ուր են մեր եկեղեցական իշխանությունները, և պատասխանը շատ հստակ է, պետության հետ է, երկրի ղեկավարության հետ է։ Այն ինչ որ երկրի ղեկավարությունը կորոշե, այն ինչ որ օլիգարխները կորոշեն, եկեղեցինալ անոր կենթարկվի։ Եվ ամ որ չեն թարգվիր, կնշանակե
թե պետությունեն դուրս է, թե ասկեն դուրս է, եւ թե եկեղեցին դուրս է։ Գամ փիլորազուրգ է եւ գամ գարկազուրգ է։ Եվ գսեմ, եթե մենք վերջին իրադարձություններում մեջ, եթե եկեղեցին իր ժողովրդի գողքին ըլար, այսօր մեր դրակներ չէին ըլար։ Այսօր մեր երկրի վիճակը փոխված էր։ Այսօր այդ պետական իշխանությունները եւ այլն հրաժարած էին։ Բայց եկեղեցի չկար ժողովուրդը առաջնորդող։ Մենք ուզենք կամ չուզենք, ասիկա ճշմարտությունն է, որ բացահայտ է մեր բոլորին աչքերուն դիմաց։ Դարերու ընթացքին միշտ եկեղեցին մեր ազգը առաջնորդած է դեպի հաջողություններ կամ դեպի գյանքի փրկություն ազգային իմաստով, բայց այսօր անիգա բացակայ։ Վեցերորդ գետը գրոնական եւ աշխարական ղեկավարությունները հաշվելու են ցեզի, հաշվելու են ժողովրդին։ Ոչ թե մենք հաշվելու ենք, ոչ թե դուք հաշվելու եք եկեղեցին, եկեղեցին է, որ հաշվելու է ցեզի։ Որովհետև եկեղեցին ինչ կնշանակե, եկեղեցի բառը կնշանակե էգլիսիա, հունական բառը, այսինքն ժողովրդի համախմբում, ուր որ երկու կամ երեք հոգի հավաքված լան ավետարանը գսե իմ անունովս, ես այնտեղ եմ։ Հետևաբար, ուր որ հավատացյալներ հավաքված են, դա գոչվի եկեղեցի։ Այստեղ մենք հոտելի սրահի մեջ ենք։ Բայց եթե որ մենք այստեղ նստած ենք եւ գրոնական մեկ թեմա մն է, որ կքննարկենք, եկեղեցու իրավիճակն է, որ կքննարկենք, եւ բարեգարկումն է, որ կմահանչենք, այսալ եկեղեցի մն է։ Հետևաբար, գրոնական եւ աշխարական ղեկավարությունները հաշվելու են ժողովրդին։ Լավ, մենք առօր ագարադես ենք իշխարական պետական գյանքի մեջ։ Ոչ, ժողովուրդ ով է, ժողովուրդի ցայնը ով է, ով ժողովուրդը նկատի կառնեք, լավ, բայց մենք այդ նկատումը ունինք կամ այդ ակնկալիքը ունինք, քոնե եկեղեցի են։ Եթե իշխանությունները ժողովուրդին նկատի չեն առնել, պետք է եկեղեցին ժողովուրդը նկատի ունենա։ Լավ, իսկ եթե եկեղեցին թերանա իր բարդականության մեջ, ով հաշիվ պիտի պահանչի։ Ժողովուրդը, ժողովուրդը հաշիվ պիտի պահանչի։ Եթե ասենք այս քաղաքի քահանան իր բարդականությունները չի կատարել, ով է որ հաշիվ պիտի պահանչի։ Մենք ասենք, որ մեր ինչ գործն է, այնտեղ առաջնորդ կա, ով առաջնորդը հարցերը լուծե։ Հավա եթե առաջնորդը հարցերը չլուծեց, ով պիտի լուծե հարցը։ Հարցը պիտի լուծե ժողովուրդը, որովհետև ի վերջո ժողովուրդն է, որ ամիջական գավի մեջ է դվյալ այդ եկեղեցու մեջ, այդ եկեղեցու հետ, եւ ժողովուրդը սպասումներ ունի։ Եթե մենք մեր սպասումները չունենք եւ մեր սպասումները չենք գտնել դվյալ հոգեորականեն, ուրեմն մենք է, որ փողոք պիտի ներկայացնենք, եւ մենք է, որ պիտի ասենք, որ այս հոգեորականը չենք ուզել, եւ պիտի դիմենք դվյալ մարմիններուն, ասելու համար, որ այս հոգեորականը իր բարդականության մեջ տերացած է, դուք գիտեիք ասիկա։ Չեմ գիտեր, եթե գիտեիք։ Ձխական խորհուրդները, մարմինները, որ կգոչվին հոգապարծուներ կամ կգոչվին թաղականներ, անոնց ով է որ ընդրած է, չագերդյալ ժողովուրդն է, որ ընդրած է։ Բայց ժողովուրդը ընդրած է, դուք օրը ընդրած եք մեկը, կրնալալ մեկ երկու օքի ցեզ մեկ ընդրած է։ Լավ, ենթադրենք, որ անոնք նշարակվեցան, եւ ենթադրենք, անոնք թերացան իրենց բարդականության մեջ, ով է որ պիտի պահանչի ընդրություններ, ժողովուրդն է պիտի պահանչի։ Հիմա պիտի ասեք, որ լավ, մեզի ով է լսող, չէ՞, միտիսեք մեզի ով է լսող, բայց ճշմարտություն մն է, որ առանց ժողովուրդի եկեղեցի չգա, առանց ժողովուրդի ազգ չգա, գոյություն չունի։
Եվ արդյոք իրենք ունեն որ օրը եկեղեցին բարավելա եւ հետեւող չունենա հնագանապար ոչ։ Հետեւաբար երբ որ մենք մեր իրավունքները գիտնանք որպես ժողովուրդ, բայց նաեւ գիտնանք մեր պարտականությունները հանդեպ մեր եկեղեցու, այն ժամանակ մենք իրավունք ունենք բահանջելու հոգևորականեն, բահանջելու հոգապարծութենեն, բահանջելու առաջնորդեն, բահանջելու կաթողիկոսեն։ Այս է, որովհետև մեր եկեղեցու գազմվածքը ասի։ Մեր եկեղեցին գնդրե ասկային ժողովը, եւ ասկային ժողովը ով է որ զին գնդրե, ժողովուրդն է որ գնդրե, եւ ամեն մեկ երկրեն պատկամավոր մը գղրգեն, որ անդամ գլա եւ գմաստացի այդ ասկային ժողովին։ Չեմ գիտեր ես շարունակեմ։ Այո, այո։ Հա կամ երկրորդ մասին երթան։ Դեսեք ինչպես որ հարմար է։ Երկրորդին անցնենք հետո կամ երկրորդին անցնենք հետո ավարտին կամ փոխենք։ Դա դիտելն չարարի։ Հարց պատասխանները ամիջավես երկրորդ բաժնին։ Լավ, անցնենք երկրորդ բաժնին դուրսա։ Մեն շատ շնորհակալություն լուսաբանման համար։ Փաստորեն հայ եկեղեցին դեմոկրատիան ավելի շուտ է հնարեկ, քան Եվրոպայի մեջ, ասենք ասած, ճիշտ, ճիշտ է։ Հուսամ Տեր Արմենը չին եղել, այ տեսեմ թե մենք ձեզի անունը կնկացենք, ծուր վարտապետ կսենք արդեն ձեզ։ Լավ, գոհ է։ Բայց շատ հետաքրքիր նկատառում եմ, որ մենք ենք մեղավոր, մենք չենք ճանչնա այս օրենքները։ Եվ հիշեցի մի շատ հետաքրքիր հեքիաթ, որը մեր ժամանակակից գրողներից մեկը վերջերս կարդացի, կսե մեր հայկական հեքիաթը ուրիշ է, սկիզբը նման է բոլոր հեքիաթների, վիշապը գուկա, քաղաքը գրավ է, ժողովրդին նեղություն կուտա, ոչ մեկը չի գրնա վիշապի դեմը, մեկ գանգրահեշտ տղա պզդի գերմի, զենքը կարմի կեշտա պտի վիզը կդրեմ վիշապին, ուրիշ հեքիաթների մեջ անմիջապես ժողովուրդը կանցնի գանգրահեշտ տղայի կողքը, կոկնեն վիշապը վիզը կթերցնեն, heavily ever after, ինչպես կսեն անգլերենով, հեքիաթը, բայց հայկականը տարբեր է։ Հայաստանի հայկական հեքիաթը կսեն, չէ, գանգրահեշտ տղային ձեռմի տուր վիշապին, վիզը մի կդրեմ, մեղքը կշարունակեն վիշապին կերցնել, կշարունակեն վիշապին սնել։ Չեմ գիտի, երևի երկար է ապրել վիշապը մեր մեջ, արդեն հայկական է դարձել, հետները կապվել են, չեն կրնա վիշապից ազատվում։ Սիրելնես, հիմա մեր խոստացած անակնկալն եմ ուզում ձեզ տալ, մեր հետ միասին Եվրոպայից Skype-ով պետք է միանա մեկ ուրիշ ծուր վարտապետ, Ռուսաստանից մեկ ուրիշ ծուր վարտապետ, որը ցավոք սրտի ավելի ծանր հարվածների տակ գտնվեց եւ նախքան ներկայացնելը մեկ վայրկյան ուզենայի ներկայացնել, թե ինչ բան է ռուսյո հայ համայնքը հոնդերը։ Եթե չեմ սխալվի, 1 միլիոն ամենաքիչը պետք է լինի։ Ամենամեծ դրամական փոխանցումները, որ Հայաստան կկատարվին, դա Ռուսաստանից է։ Դե բնականաբար վերջին 70 տարիների ընթացքում մշակութային կյանքով նաև շատ կապված են Հայաստանի եւ Ռուսաստանի միասին։ Այսինքն հոն կա մի մեծ սպյուրք եւ հոն կա առելի աշխատանք, բայց այդ աշխատանքները ցավոք սրտի ոչ միայն բացի թողի են արված, այլ Փարիզբուն իմաստով տրված են օլիգարխի քրեական համակարգի ձեռքը։ Բայց ինչպես կտեսնիք, մեր ազգի մեջ ծուրերը ամենտեղ կան։ Հոնտերն էլ մեկ ծուր մեկը կար, որ դուրս եկա, օլիգարխի համակարգի դեմ։ Նրա անունը Տեր Մարտիրոս Բելբելյան։ 25 տարի աշխատելով ժողովրդի համար, ժողովրդի կողքին, աբորինաբար, կնշեմ այս խոսքը, աբորինաբար կարգավիճ են անում։ Ինչի՞, որովհետև Տեր Մարտիրոսը որոշել է, որ ինքը պետք է ճշմարտության առաջնորդի, չպետք է քանե օլիգարխի եւ հանցագործի կողքին։
Դեր Մարտիրոս, ես բարեկո, բարև ձեզ, Skype-ով ձեզ ժողովուրդը կտեսնի արդեն, դուք են մեր Ռուսու համայնքի ծուր վարտապետն եք, ձեզ կողջում ենք և կխնդրենք 15 վայրկյանի մեջ, այսինքն 15 րոպեի մեջ, մեզի կարճ հաղորդագրությունը տվեք, որպեսզի հասկանանք, ինչպես կարելի է, որ այս հսկայական համայնքը, որ այսքան մեծ ազդեցություն ունի, տնտեսապես, երկրի վրա, հոգևոր ազդեցությունը 0, ես կասեի բացասական է հոգևոր ազդեցությունը. Կուզենայինք լսել, որովհետև Սպյուրքը մեկ է, Կապչունի, որտեղ ծնած ենք, բոլորս էլ հայեր եւ Կապչունի, որտեղ կապրին է։ Եվ մեր հայրենիքը մեկ է։ Կուզենայինք այս ցավերը մեր հետ կիսել։ Խնդրում եմ մեկ այդ երբ դիմեք ժողովրդին կտեսնենք ձայնը լավ լսում է, թե չէ։ Ողջույն ձեր ժողովուրդ։ Նախ ուզեմ շնորհակալություն հայտնել հայկական վերածնունդ Դարմեյան բնութային մասնագյուղին այս հրավերի համար։ Ինչպես ասեցին, ես ծառայել եմ Մոսկվայում, սակայն որովհետև ուզեցել եմ իսկապես ծառայել, դրա համար ամենահայոց կաթողիկոսի Եմիր Եղբոր Եզրաս արքեպիսկոպոսի աշխատանքս դուրս չեկավ, որովհետև ես ժողովրդի հետ էի միշտ, եւ ժողովրդին էի պաշտպանում, դրա համար ապօրինի ձևով ինձ 2 տարի առաջ կարգազրկեց, սակայն այդ կարգազրկումը ես չեմ ընդունում, որովհետև ապօրինի է, եւ մինչեւ այսօր շարունակում եմ մտալ մեր ժողովրդի ողքին։ Սա երկու խոսքով ուզում էի ասել, ինչ վիճակի մեջ եմ այսօր։ Դարև այսօրվա բանախոսության ուտին ուզեմ փոքրիկ ճշտում անել եկեղեցին և եկեղեցականությունը։ Եկեղեցին և եկեղեցականությունը տարբեր բաներ են, որովհետև եկեղեցին դա մենք ենք, ժողովուրդը, մենք բոլորս ենք, իսկ հոգևորականները եկեղեցին չեն իրեն։ Եկեղեցին պատկանում են ժողովրդին և ոչ հոգևորականներին։ Այսօր ժողովրդի մեջ այդպեսի հասկացողություն կա, որ եկեղեցու դերը հոգևորականներն են և ժողովրդի ինքը եկեղեցում որպես ենք հաջախորդ գնում են ում բարելու, ավոտելու առանցին, մգրդություն անելու, պսականելու, տաղում անելու։ Ժողովրդը եկեղեցին այդ չի։ Եկեղեցին, ինչպես դրանից առաջ ասեց, դա մեր բոլորի հավաքականությունն է և մենք այդ եկեղեցու դերն ու տիրականն ենք, բայց ոչ թե այդ հոգևորականները, որոնք այսօր այդպես են ցույց տալիս, որ իրենք եկեղեցի դերն են և ամեն ինչ, որ իրենք ուզեն։ Դժվարաբար այսօր մեր եկեղեցին շատ ծանր վիճակի մեջ է, որովհետև եկեղեցու բարձրաստիճան հոգևորականները կրաված են մեր եկեղեցին, ավորինի ձևով, Դարեկի բույի գլխավորությամբ և շատ հեռու են եկեղեցու իսկական քրիստոնեական առաքելությունից։ Ինչպես բոլորս գիտենք, մենք Քրիստոս սեր կարծես միշտ, սակայն այսօր մենք ունենք բռնադեր, միադեր, գաղտնիքով, որ եկեղեցին դատուցած է հոգևորականներու ձեռքը խաղալի, հանդեսելով մեր բոլոր եկեղեցական կանոնները։ Մենք անշուշտ ունենք նաև լավ հոգևորականներ, որոնք ճնշված վիճակի մեջ են այսօր, և չեն կարողանում արտահայտվել, որովհետև եթե արտահայտվին, իրենց բարգյանական եկեղեցու սուրս անելու կարելին բան, որովհետև ով որ իր հետ չի, ով որ իր ասածներու հետ համացան չի, դա պետք է եկեղեցու սուրս չի։ Այս ծանր վիճակի մեջ է, ինչպես քաղաքական վիճակ այսօր ծանր Հայաստանի մեջ, նույնպես էլ մեր եկեղեցու վիճակը ծանր, որովհետև միայն իրենց խնդարկելով, ղեկավարների խնդարկելով կարելի է այդ համակարգի մեջ մնալ։ Եթե որևէ մեկը ուզենա մի բան փոխել, մի բան ասել, բարյանական եկեղեցուց հեռացում է։ Սպանտապար այսօր եկեղեցին ժողովրդի հետ և ժողովրդի ողքին կանգնելու է կանգնած է օլիգարխների ողմը և հոգևորականները միայն օլիգարխներին են դիմում, բայց ժողովրդին դիմելու դեր։ Մինչև այնտեղ հաստատած են, որ նույնիսկ Հայաստանի մեջ
Գենդենային օրենք են ընդունում, որ դանդելու է մեր հասարակությունը եւ ընտանիքները, եւ գերեցին նոր է, որովհետեւ կատողոս դարձած է օրենքների մասը։ Եվ ոչ մի հակարկման չի կարող խոսել, որովհետեւ եթե խոսի, իրեն առատորեն կանեն։ Նույն սահմանակությունը ընդունվեց այդ անցյալների, ապօրինի ձևով ընդունվեց, որը որմից կային այն գետերը, որոնք կատարում են մեր ընտանիքները, նույնիսկ այդ դեպքում եկեղեցին նոր է։ Եվ այս օրենքները, որ ընդունում են, նույնիսկ ազգանշում չի հակարակել, որտեղ եկեղեցին պետք է ծայր պատկացնի եւ արդարությունը պաշտպանի, սակայն միշտ նոր է մնում։ Ինչու այս նորությունը անշուշտ պատճառը շատ հստակ է բոլորի համար։ Այս վիճակի, այն վիճակի հասցրել են եկեղեցին, որ օրգանները անում են ինչ որ ուզում են։ Նույնիսկ մտողության ընթացքին եկեղեցի են կարողանում փակել հասարակ ժողովրդի առջև, որովհետև ժողովուրդ ուզում է մտնել աղոթի, չեն տողում, օլիգարխի թորն է գտնվում կամ օլիգարխի ծախումն է գտնվում։ Եկեղեցիները ուզումներ են անում, որը եկեղեցի ժողովրդի համար է, չէ՞, բացվում։ Չեն տողում, որ ժողովուրդը մասնակցի ներս մտնե, որտեղ միայն օլիգարխների վերաբերված այդ բառը։ Մի խոսքով, այսօր եկեղեցին դարձուցել են իշխանության ձեռքը խաղալի եւ եկեղեցու միջոցով անում են ինչ որ ուզում են։ Եթե ունենան հզոր եկեղեցի սրելիներ, որպես ունենան հզոր բերություն, դա պարտության մեջ միշտ տեսեր ենք։ Օրինակյան այսօր եկեղեցի սարքերը համար կումարները հատկացում, սակայն ըստ քրիստոնեական կանոններուն այդ կումարները պետք է հստակացվին եկեղեցու ղեկավարության կողմէ, թե ինչ միջոցներով են ձեռքբերվել։ Սակայն այսօր ոչ մեկը չի հետաքրքրվում այդ մասին, եւ նույնիսկ օրինակները շտանշաններով են պատկանում։ Աբսուրդ է, բայց դա իրականություն է։ Եկեղեցի մեջ արդեն պաշտպանել են ժողովրդին երկու մասի՝ հարուստ եւ աղքատ։ Հարուստներու համար եկեղեցու տասի մեջ հատկացված դեղեր են, օրենքով այդ դեղերը ակումբները միան վերաբերված են հոգեորականների համար, սակայն բոլի համար ամեն օրենք ծախտելով օրինակյան պատմում է։ Շարքը շատ է, եթե այս կապունների մասին մի խոսանք։ Ինչպես դեր արդեն մի ճարաչ ասեց ազգային եկեղեցական ժողովի մասին, ես 99 տվին մատնացել եմ այդ ժողովին, որպես պատգամավոր Ռուսաստան եմ, և դա վերջի ազգային եկեղեցական ժողովն ա եղած, որը պետք էր ընդրվել հոգևոր կերակրում խորհուրդ, որը այ եկեղեցու սինոդն է, սակայն այդ ընդրությունը չեղավ, և անգևեջ կատողոսը իր ուզած անձերը նշանակեց այդ կերակրում հոգևոր խորհրդի, որը եկեղեցական կանոնների հակառակ է, և այդպես սկսավ որոշումներ ընդունել եկեղեցու անունով։ Սակայն դա ինչ որ անում են մինչև հիմա, ագորինի է, դա որովհետև իրենք օրինավոր ընդդրված չեն, այլ նշանակված են։ Գարեգին բնիեւին համագինները ամբողջ եկեղեցու մեջ ագորինություններով շարքը շարունակելով կանդում են մեր եկեղեցին, և շատ սև երկու փորձակում են այսօրվա այդ օլիգարխիային։ Մենք չենք կննադատում եկեղեցին, սիրելիներ, ճարաջ դերամինալ նշեց դա։ Մենք կննադատում ենք այն ավորինությունները, որոնք դադարում են հայ եկեղեցու մեջ բարձրաճիշտ հոգևորականների կողմէ։ Եվ սա մեր եկեղեցու ամբողջ ունեցած նախանձախոտությունից ենք մղված, և դրա համար ենք կննադատում որպեսզի շտկվի։ Այսինքն կննադատությունը անպայման պետք է մի բան շտկելու համար, և մեր ամբողջ նպատակը այն է, որ մեր ժողովուրդը ակնանա եւ իր այդ եկեղեցական կանոնները, այդ եկեղեցական իրավունքները հասկանա, որպեսզի այդ իրավունքները օգտագործելով մենք մի բան կարենանք փոխել մեր եկեղեցին մեջ։ Մեր նպատակը մեր եկեղեցին դկարացնելը չէ, այլ ընդհանրապես հզորացնելն է, որովհետեւ մենք ուզում ենք տեսնել մեր եկեղեցին հզոր վիճակի մեջ, որովհետեւ մեր եկեղեցին ազգային եկեղեցի է, և ազգ եկեղեցի այդ կապը միշտ եղել է և պիտի լինի, որովհետև եթե մեր ժողովուրդը եկեղեցուն հետ կապված է, և եկեղեցին հզոր է, մեր պետությունը հզոր պիտի լինի։ Սա այսօրվա մեր հույսը մեր ժողովրդի վրա է, ձեր վրա է, բոլորի վրա է, որ պետք է դեղին շարժվենք,
եւ մեր եկեղեցական իրավունքներ օգտագործելու մատնենք եւ ազատենք մեր եկեղեցին այս անգման եզրեն։ Պետք է շարժվենք եւ մեր սկզբունքը պետք է լինի մենք ենք դերը մեր եկեղեցու, որովհետեւ եկեղեցու դերը միայն մենք կարող ենք, ուրիշ մարդ չի կարող։ Եվ այսօր կարող ենք ունենալ հզոր բնություն եւ հզոր եկեղեցի։ Լավ իմացեք, սիրելիներ, մենք բոլորս միասնակ ժողովուրդ հոգևորական ամենամեծ եւ ամենահզոր ուժն ենք։ Եվ ես հավատում եմ, որ միասնապար քրիստոնեական պայքարով դիասնենք այդ նպատակին եւ ազատագրենք մեր եկեղեցին։ Ես ինչպես ճարաճացված հարցում պատասխաններ լինելու են եւ մեծ հաջողություն կարող եմ բոլորի հարցերին պատասխաններ ներկայացնել։ Ինչպես Սասնաձուր Վարուժան Ավետիսյանը նշեց, հայոց հայ ժողովրդի արգանդը դեռ չի չորացել։ Այո, մենք դեռ կանք, ծուրերը շատ են եւ դեռ արդեն խնդրում եմ շարունակել հաջորդ մասը, մինչեւ հարցի պատասխանին հասնելու։ Շնորհակալություն դերերցեր այս մեջբերումներու համար։ Այսուհետ անակնկալ է ինձի համար, որ դերայրը մեզի հետ ներկա է, ես հալ կգարձեի ինչն է անակնկալը, որ պատրաստված է, բայց հաջելի անակնկալ է։ Ուրեմն ես կգարձեմ, որ ըսվածներուն վրա շատ բաներ ավելացնել գարիք չկա։ Գարձեմ այս ինչ որ ըսվեցավ, արևելահայերենի գնացիմ լեզուս, բայց ուղղակի փոխեմ արևմտահայերենի։ Ինչ որ խոսվեցավ, ես կգարձեմ, որ դուք բոլորը դալ շատ դեղյակ եք այս իրականությունեն, սակայն այսօր դուք այս իրականությունը լսեցիք մեր բերնեն, լսեցիք հոգևորականներու բերնեն։ Լավ, եւ ես այսօր գզարմանամ, մենք այստեղ մեծ գաղութ ունինք, մեծ համայնքներ ունինք եւ մեծ սրահներ ունինք։ Եվ ես հարց ունեմ, ինչու համար մենք այստեղ հոթելի սրահի մեջ պետք էր հավաքվենք։ Ինչու համար ովևէ մեկ համայնք մեզ իր սրահը չդրամատրեց, որովհետև մենք այնտեղ հավաքվենք։ Գամ եկեղեցում դահլիճը մեզ չդրվեցավ, որովհետև հավաքվենք։ Գիտեք ինչու։ Մեկ պատճառով։ Որովհետև արդարություն խոսողը դեղ չունի։ Արդարությունը պաշտպանողը դեղ չունի։ Դուք այս մեր բոլոր բարախոսության մեջ են, մեր երկուսի խոսակցության մեջ են, ովևէ մեկ նեգատիվ ինչ-որ հարցագում նկատեցի, մեր խոսքը շինիչ խոսք է։ Մենք մտահոգ ենք մեր ազգի և մանավանդ մեր եկեղեցու։ Մենք գտնում ենք կամ կգտնենք ներողություն լեզուս անգամ ևս դարձավ, որովհետև դերայրը իշխարը վերայերեն կորզած։ Մենք գտնենք, որ այսօր մենք մահվան կամ գյանքի եզրի վրա ենք։ Եվ եթե մենք բոլորս համաձայն եւ միացեր աշխատանք չկատարենք եւ չմահանջենք մեր իրավունքները, չմահանջենք երկրի ղեկավարութենեն եւ եկեղեցու ղեկավարութենեն, որ նկատի ուներա այս ժողովուրդը, մենք գործընցնենք ամեն ինչ եւ մենք չենք ուզում գործընցնել։ Մեր հայրերը պատմությունը մեզ ժառանգել են, շատ բաներ են ժառանգել, եկեղեցին ժառանգած են մեզի եւ մեծ պատմություն ունենք։ Այդ պատմությունը եւ այդ ժառանգը չենք ուզեր գործընցնել։ Ես այժմ հարցումներու առիթ դամ, եթե շատ հարցումներ չկան, ես գրնամ մի քանի գեդի մասին եւս ավելի խոսի։ Արմենք առաջին ներողություն հարցումներ։ Շնորհակալություն դեր Արմեն եւ դեր Մանդիրոս։ Ուրեմն ես բարձրապես հարցումները դիտարեմ։ Եթե հարց ունեցողներ գրնակ շարվիլ, կոնե գարկը գրնակ, բայց ասեմ, այստեղ ես կփոխանցեմ։ Դա մեծ էկ մեջտեղը։
Ես հարցում ունեմ, ասիկա ինձի հիշեցնե հարավային Ամերիկայի կաթողիկ համայնքներու liberation theory ըստ հարցերուն մասին արդյոք ասիկա նույնն է կամ տարբերությունները ինչ է շնորհակալություն liberation ինչ նկատի ունեցավ liberation theology որ շատ դարձնը վարթագետներ հարավային ամերիկայի սենտրալ ամերիկայի մեջ բավական իրենց սպասաներուն թեմ եղան եւ ֆիլոսոփիա եղան սախարոմիա ավելի ոչ քամինիստ այլ ավելի պոպուլիստ այո պոպուլիստ գյանքում ունեցան աս ինտերնացիոնալական ցունական եւ քանի հատան սպանվեցան այո հասցեն շնորհակալ շատ գարչը պատասխանեմ ոչ ասի անոր չի նմանի որովհետեւ մենք նախ ասեմ որ արոն պիլոնազուր գեին կամ կարկազուր գեին եւ այսպես բادرազմը սկսավ մենք մեզ նախ ես ոչ պիլոնազուր գեմ եւ ոչ ալ կարկազուր գեմ դերայի բարական իշու դարբեր է բայց մենք գխոսինք ի շինություն մեր եկեղեցու այսինքն մենք գբահանչենք որ մեր եկեղեցին քիչը ժողովուրդը նկատի ունենա ժողովրդի բահանչ կնկատի ունենա եւ քիչը ավելի թեպի դգարին երթա որովհետեւ զորավորը միշտ կա բայց դգար գողն է որ գարիկ ունի որ եկեղեցին իր գողին դարձած դեր մադիրոս փամուզեգստելա սոփաս դեր ամենը պատասխանեց ճիշտ է մեր եկեղեցի դեմ ելնել չէ որ ուժը ձեր չէ այլ մեր ավելի եկեղեցի մեջ այդ բարեկարգումները մտցնելն է եւ ինչպես դեր ասաց եկեղեցին պետք է բաց ժողովրդի գողքին լինի այլ ոչ թե հարուստի գողքին լինի դա ամենակարևոր բանն է Քրիստոս հարուստներուն գողը չի գնա Քրիստոս ապկածներուն գնա Քրիստոսի հետ եղողները միշտ ապկած մարդիկ էին հարուստներ չէին Իմ հարցումս ասեք է ինչպես որ տեսնենք Հայաստանի մեջ ես անցյալ տարի Հայաստան կացի ես անցյալ տարի Հայաստան կացի տեսա քրոնականները շատման օրեցը արդյոք այդիկա իրենց ծունչան մաչարն է թե ուրիշ մաչար կա որտեղ մենք ասեմ քրոնականի կարիք չունենք ասել թող մենք երկու հատ լան եւ լավ օրվա եւ հետո մենք ուրիշ հարց անուֆոր կխոսին, ճշտությունը կսին քրոնականները օրինակ ամենից միացնի մեջ ասին ճշտությունը կխոսին եւ կվախնան որ մաշտոնազուր գնա ինչու կվախնան մաշտոնազուր գնալը եթե շատ է եթե ճիշտ է փոփոխնան իր հետ երբ որ իր հետ միացած լինան կարծեմ իրենց խոսքը կարող է գոսին ապա հաղթե ես քիշեմ երբ որ այսինքն դեռ մի կարծածել եմ ական չեմ միշտ կարծածում դեր չէ որ մերսես մեզ երբ որ տեսավ որ յուղացիները մի անկաշխատին բանկերում մեջը եւ դրոնականները նստել են բանկերում մեջը ասա բանան չգիտեմ դուք դերը կաշխատի եւ երբ որ ինքեր ֆունզիկ ձեր գործն ունի արժե ավելի շատ դիմանալ ինչու ասում եք նույն գործում ինք չեն շարունակել լավ լավ միջամտություն մներ իսկ ձեր հարցին որ գսիք որ հոգևորականները գշատնան Հայաստանը։ Չեմ գիտի դրանի ինչպես նկատեցի։ Ես միշտ գնայիմ մեր էջ միածնին, ինչպես կաթոլիկ համայնքը աշխարի մեջ գնայի Հրոմին։ Երբ որ Հրոմ գերթանք, մենք գտեսնենք, որ բոլոր հոգևորականները իրենց սկեմներով Հրոմի մեջ կգտնեն։ Ասկիմաջիս ցեր խոսքին դիտիկամ, բայց ես կզարմարամ, եւ այսօր քանի որ գնեգարվի է, ես կվահանչեմ, որ մեր հոգեվորականները քոնի էջ միածնի մեջ իրենց սկեմներով կդդին, որպեսի ջանչծվին, որ իրենք հոգեվորական են։
Հիմա գալով ձեր խոսքին, թե շատացած են, ինչպես նկատած եք, ես չեմ գիտեր, բայց փողոցի մեջ գալելով, փողոցի մեջ նայելով, մենք չենք ճանաչնար ոչ մեկ հոգևորական, երբեմն եթե մորուք ունենա, գսեն հոգևորական է, բայց բարսկահայերն կամ բարսիկները ավելի ճիշտ է, որ կան իրենք կար մորուքով եւ գնալալ որ այդ մորուքավորներն ալ հոգևորական են։ Հասացի մեջ որ դուք դասում որ հոգևորականները ինչու չեն խոսի։ Իրեն ինչպես այսօր ես երբեմն դեմտածեմ իրենց մասին։ Ես իրենց հետ միշտ դաբի մեջ եմ այդ հոգևորականների, որոնք մենք շատ ունենք ոչ հոգևորականներ, որը միայն չեմ հավատալ այդ օգին։ Եվ իրենց հետ միշտ խոսեմ։ Դրան ես երբեմն իրենց վիճակն ա դրածկնամ։ Այսօր իրենք ապրին Հայաստանի մեջ, ունին ընտանիք, ունին երեխաներ, ունին բաներ, որ խոսին իրենց այդ բաշխումին զրկելու են։ Եվ որ զրկեն, իրենք մնալու են մեջտեղ։ Հիմա ամեն մարդ, գիտեք, ամեն մարդ չի կարում այդ դժվարությունները ընդունի և խոսի ճշմարտությունը։ Ես չեմ ուզում իրենց այ բաներ, չեմ գիտեր ես եթե իրենց դեղլայի ինչ բան է։ Երրորդ հարցը մեծ է։ Եմ հարցումը սկսվում է գալիս է ծժմար գիտելու, բայց իրականությունը պետք է լսեմ։ Ծժմարտաբար ծավալիոր են, այսօր աշխարհի ամեն գոմը դնդեսական պատերազմը կշարունակվի։ Մեջը լալով Հայաստանը։ Մեր աշխարհի որ ամեն գոմ Հայաստանի մեջ եկեղեցին և հավատքը գործունեցած իրեն արժեքը, իրեն զորությունը։ Այսօր մեր եկեղեցականները չեն գտնել Հայաստանի մեջ ժողովրդի գործապահով։ Հանորամար աստիճանությունները որ գցեք, որ չեն գնար մենք եկեցին ժողովրդության հետևել գործարությունը, եկեցին չի գնար ժողովրդը պաշտպանել, այսինքն եկեղեցիները պետք որզի չէ, չի գնար եկեղեցին ժողովրդին ապուստապահով։ Այսինքն պետք է ընդունենք իրականություն, և պետք է ընդունենք, որ եկեղեցին ուրած է գնել ելիքը, բայց ավելի բամը չի գնար, նորեն ուրեմն ստիպված է ժողովրդը իրեն ապուստը ապահովելու, և այսօր մեջ է եկեղեցին ովևէ թեմը չի գնար։ Շնորհակալություն։ Պիտի փորձեմ հարցումները երկուք տուտ չի դալ, որ ավելի հարցում ընդունենք, մեկ է մյուսին գանցնիմ, այս մեկը գուզեք դուք արեք։ Այս մեկը ես պատասխանեմ, մենք հարց երբեք նույնական հարց չէ, այսինքն մենք երբեք եկեղեցին չենք պահանջել, որ ժողովրդին ֆինանսականով օգնեն։ Մենք գիտենք իբեր եկեղեցին մեծ կարողություններ ունի, նույնական մեծ կարողություններ ունի, կոնե ես կկարծեմ և հուսամ, որ սխալ չեմ, բայց մեր ակնկալիքը կամ մեր խոսքը այն չէ, որ եկեղեցին թող օգնի ժողովրդին նույնականով։ Մենք ուզենք, որ եկեղեցին օգնի ժողովրդին բարոյականով։ Այսինքն փոքր մեկ օրինակ կդամ, այսօր ինչ աղանդ ասեք մտած է Հայաստան։ Ինչ աղանդ ասեք մտած է։ Եկեղեցին բարոյապես պետք է պաշտպանե իր ժողովուրդը աղանդներում, թե եկեղեցին պետք է արգելք հանդիսանա և պետության մոտ միջամտի ասելու համար հերիք է մտցնեք աղանդավորները, հերիք է մորմորները, չեմ գիտեր Եհովայի վկաները և բոլոր տեսակի աղանդները մտած են, մեկ պիտի չփարսացային է։ Լսած եք, որ փարսացայնած են այդ մասին։ Ոչ, everybody is welcome in Armenia, անիկա չի գնում շաուրան։ Իմ հարցը ճիշտ ասած քանի մի փոքր հարց է ծնվել, մի փոքր շատ է, բայց չէ, իսկապես բավարար է, որտեղ ես մի քիչ այլ մի ուրիշ կողմ ներկայացնում, լինելով երևանցի ու լսելով ձեր ելույթը, ուզում եմ մի քանի հարցերը ճիշտ ոչ կլինի, եթե ճշմարտ լինեք, եթե բայց ես նույն հարցը բարձրացրել եմ սեպտեմբերի 10-ին ժողովին նմանատիպ հարց։ Ես ուզում էի ձեզ մի քանի հարց տալ, առաջինը սահմանումները, դուք ասացիք հոգևոր և աշխարհիկ իշխանություն, եկեղեցի, իշխանություններ, ժողովուրդ, դրա դուք ինչ եք հասկանում։ Ես ակնկալում եմ, որ հասկանում ենք Հայաստանի հոգևոր իշխանությունը, աշխարհիկ իշխանությունը, Հայաստանի ժողովուրդը և նույն
Հայաստանում գտնվող եկեղեցական կառույցը։ Ոչ թե միայն Հայաստանում, ես նկատի ունեմ ամեն դեպքում։ Իշխանություն ասելով ես հասկացա, որ Հայաստանի որտեղ ուրիշտեղ իշխանություն եկեղեցական թե աշխարհիկ մեծ նկատի չունի։ Բայց միաժամանակ նշեցիք, որ 2 միլիոն մարդ ապրում է Հայաստանում 10-ից 14 ամբողջ աշխարհում։ Այսինքն Հայաստանում լինելով, ապրելով, ես հասկանում եմ ինչ է կատարվում, բայց եթե դուք կոնկրետ դուք չէ, պահանջատեր եք Հայաստանում կատարվող իրադարձությունների համար, Հայաստանում իշխող եկեղեցական գործիչների և պետական գործիչների պարարտների համար, եթե պահանջատերը սկյուռքը այդ հարցերում, ոնց հասկացա, Հայաստանը ունի լուրջ ընդհիմներ և մատնացույց արվում, եթե ձեր շնջարտում, ես շատ գիտեմ այնտեղ ինչ, բայց եթե սկյուռքը պահանջատերը ինչ է կատարվում Հայաստանում եկեղեցու և պետական գործիչների կողմից, մյուս կողմից բացի պահանջատիությունից դրվում նաև պատասխանատվություն, հարցը հետևյալն է, ոնց է դուք դա տեսնում, պահանջատիությունը ես հասկացա, բայց պատասխանատվության զգացումը ես ճիշտ ասած չլսեցի, ոչ չեմ լսում ընդհանրապես, և ամենակարևորը այսօր մենք պետք է հասկանանք, որ սփյուռքի կազմակերպությունների որոշ չափով դեստրուկտիվ ձևներ դերները խանգարում Հայաստանում ինչ-որ մի զարգացմանը։ Եվ բացի դրանից ուզենալ չէ ուզում եք հարցիտայ, բայց քանի որ ասեցիք, եկեղեցիներում մենք շարունակվեցինք, հավաքվեցինք հոթելում, պաշտոնապես ուզենայի իմանալ, դիմել են պաշտոնապես մերժել են, թե պարզապես եղել է ոչ ցանկալի վերաբերմունք, եթե պաշտոնապես դիմել են, պաշտոնապես մերժել են, դա շատ լուրջ հարց է քննարկման հենց փիլ։ Շահյատ։ Ձեր մարդիրոսին դիտելար գարկը, բայց ծիզիքի մեծ երկուկը… Մեկ բաժինը ես պատասխանեմ, առաջին բաժինը ես պատասխանեմ, ուրեմն այո, ես հասկացա, որ թիմել ենք գազմագերպություններու այստեղ, որպեսի սրահները ապահով են և մեզի չեն դրամատրած, այսինք ոչ թե ինձի չեն դրամատրած, այլ գազմագերպության չեն դրամատրած։ Իսկ ինչ կվերաբերի ձեր առաջին ձեր այդ բավական պատասխանել, կամ ես պատասխանեմ։ Ես ճիշտ բայց ճիշտ չի հասկացա, սպուրքի պահանջատիրությունը ինչու՞մ է կախված։ Ես հատ ճիշտն ասացի։ Ցանկացած ինչ որ ասվեց, ասվեց, որ Հայաստանում հոգևոր և աշխարհիկ իշխանություն դեստրուկտիվ մնումթեքում ամբողջ հոգևոր զարգացման, հոգևոր աշխարհի, Հայաստանի եկեղեցու և հոգևոր արժեքների անկում է տիրում, և մեղավորը ոնցով ուղղվեց դեպի Հայաստան։ Բայց ելի եմ ասում, 2 միլիոն 14 միլիոն։ Եթե մենք պահանջատեր ենք, համարում ենք, որ հայոց աշխարհը գտնվում է այնտեղ, պահանջատիրության հետ միասին նաև կլինի պատասխանատվության զգացում և շրջանակներ, որոնք են դրա։ Ճիշտ այն է, այնիշ, որ մենք կպահանջենք պատասխանատվություն, բայց ինչ որ դուք ասում եք, որ մենք մեղադրում ենք միայն և նկատի ունենք միայն Հայաստանի հոգևոր իշխանությունները և ընդհանուր աշխարհիկ իշխանությունները, մենք միայն Հայաստանը նկատի չունենք, և երբ որ ես խոսեցի այդ իշխանությունների մասին և հոգևոր իշխանությունների մասին, ես օրինակ էլ բերեցի այստեղ մեր թեմական կառույցները աշխարհում։ Թեմական կառույցներն են, նրանք էլ հոգևոր իշխանություններն են մեր սպյուռքի և դիասպորայի։ Հուսամ, որ կարողացա բավարարել։ Ուրիշ հարց։ Չէ, հարցը հետևյալն է, ասում ենք մենք եկեղեցական իշխանություն, դա ընդհանուր սպյուռքն է լավ, ոչ թե միայն Հայաստանը։ Ես հալ այսպես հասկացա, այսպես բացատրեցի, բայց շնորհակալություն։ Հարց։ Նախ ասեմ այսպես, որ ես բարեբախտաբար թե դժբախտաբար հարցում չունեմ, բայց այն ինչ որ պիտի ասեմ, շատ կնպաստի բոլոր ներկաներին և մեր հյուրերին։ Ուրեմն ներկայանամ, թե ով եմ ես և ինչու եմ Տորոնտոյում։ Ուրեմն Դրոն Ծատուրյան, նախկին Երևանի Պետական Համալսարանի նախկին դասախոս, Կրթության ազգային ինստիտուտի նախկին մասնակետ հոգեբան, սփյուռքի ուսուցիչների վերապատրաստման խմբի անդամ, ուրեմն Երևանի Պետական Համալսարանի ասպազաբանության ֆակուլտետի շրջանավարտ, հոգեբանության ֆակուլտետի շրջանավարտ, մանկավարժության մագիստրատուրայի շրջանավարտ, Անտիլիասի դպրևանքի շրջանավարտ, և այնպես որ մոտավորապես խմել են բոլոր այն ջրերից, որ այսօրվա դասախոսները խմել են,
Եվ եղել եմ բոլոր նրանց հետ, ովքեր որ այստեղ եղել են։ Եղել եմ Պարսկստանում, Լիբանանում, Սիրիայում, Հայաստանում, ապրել եմ այդտեղ տեղյակին բոլոր ներքին դրվածքներին և խնդիրներին, և անձնական մի ցավ եմ ուզում ձեզ հետ կիսել, որպեսզի ձեզ համար ավելի ընկալելի լինի, թե ինչի միջով եմ ներկայացնում և ինչքան վտանգավոր է մեր այսօրվա իրավիճակը։ Ուրեմն, ավարտելով իմ կրթությունը, վերադարձա Պարսկաստան, բայց շատ կարճ եմ խոսելու, ուրեմն հենց այդ ծուռը լինելու պատճառով, ուրեմն թեմը չհամագործակցեցինք հետ, և այդ ծուռը խոսակցությունների պատճառով մենք ունեցանք բազմաթիվ միջադեպեր, որ պարսիկները արդեն կոնկրետ Պարսկաստանում մենք եկեղեցին պղծում էին, շատ կներեք կոնկրետ Ողջ շատ շատ ծանր դեպքեր ունեմ իմ աչքերով, տեսեմ եք եկեղեցում ես, որ Պարսիկը արել է, չեմ այստեղ բացահայտելու, ներկայացա թեմական խորհրդին, դե լավ, դե հիմա ինչ կարող ենք անել, ինչ կարող ենք անել, դա անցավ, մինչև առաջնորդը խոսեցինք տեղ չհասանի, բայց բոլոր խնդիրները հասանանք, որ Երևանի պետական համալսարանի ձեզ ստացա առաջարկ, ես դրա դարձա Երևան, որովհետև մտածեցի ի վերջո առիթը իմ ընտանիքը տանեմ հայրենիք, իմ ընտանիքով ապրեմ հայրենիքում, իմ այնտեղ շարունակեմ իմ կյանքը, վերադարձա հայրենիք, սկսեցի աշխատել բոլոր բնակավայրերում, դիմեցի տեղի առաջնորդարանին, Նավասարդ Սրբազան Կջոյանին, գրության, մերժվեցի դառնալ հոգևորական, դարձյալ ծուրը լինելու պատճառով, այստեղ գալուցս առաջ դիմեցի կաթոլիկոսներին, և այսօր այստեղ եմ, մեզ ոչ մեկը չի ճանաչում։ Ինչ չեք տեսել որևէ համայնքում, որևէ կենտրոնում չեք տեսել ինձ, որովհետև ես դիմել եմ բոլոր կենտրոններին, բայց ծուրը լինելու պատճառով այդ կենտրոնները ինձ դարձել ամբիոն չեն տվել խոսելու։ Երբ նրանք ինձ ասել են, որ կամ դու քայլես մեր սկզբունքով, կամ դու չես խոսել։ Մեր թեմերը երկու թեմերն են, կուսակցություններն են, և այստեղ ես բան չունեմ ասելու, միայն սա եմ ասում։ Ուրեմն փաստորեն ճշմարտությունը, այն որ ժողովուրդը ճիշտ խոսողի գլուխը ծակվի։ Հիմա այս իրավիճակը դուրս է գալիս նրանում, որ մենք խոսում ենք, բայց մեզ լսող կա, հարցը թեկում են ուրիշ կերպ, ժողովուրդը լսում են։ Ցավում եմ, որ այստեղ երիտասարդներ չկա։ Շատ արագ անցա ես իմ կենսագրականով, շատ արագ այս ամենի չկայտակների դարագությամբ ես բացահայտեցի, չգիտեմ ինչքանով ընկալելի դարձավ, ուր են մեր երիտասարդները։ Եվ խնդիրը նանում է, որ ես մի դասախոսություն կարողացա կռիվ կոտորոցով կազմակերպել արդահայերի պահպանման անհրաժեշտությունը, և գնամ ասել, որ ես յուրահատուկ անձանցում եմ, որ գնամ և այլ վիլահայերեն խոսի, և այլ մտահայերեն խոսի, և կդիրապետեն գրապարին, և կդիրապետեն մեր հայ քրականությանը, պատմակերությանը, այսինքն այն ամեն տեսակետներեն, որ ես գնամ ներկայացնել հարցը, ներկայացուցի, բայց ներկա եղան միայն 13-14 երիտասարդներ այդ սրահին մեջ։ Ես ինքս արևելահայերեն խոսող եմ, արևելահայերեն ենք մայրենի լեզուս, հայտարարություն եղա, բայց ներկայացան 14 երիտասարդներ։ Այսինքն արևմտահայերենի դատնակը, որ այսօր մենք ունենք Սփյուռքին մեջը, մաթեմը չի կարևորել, այսինքն նույնիսկ մեզը ուսուցիչները չեն գա դպրոցեն։ Հայտարարություն եղա քնոտը հայտում թերթի մեջը, ուսուցիչները չեն գա դպրոցելու այդ դասախոսությանը։ Գվերջացնեմ եզրափակելով, շատ վտանգավոր դարաշրջանի մեջ կգտնվիմ, կան սպառնալիքներ, իմ առարկաս, ասեմ որ դիգալ ձեզի հետաքրիրլա, ազգային ինքնության պահպանման հոգեբանական անհրաժեշտությունը Սփյուռքի գաղտոճախներում մեջ։ Այդ դասախոսությունները ես կարդացած եմ Երևանի պետական համալսարանի մեջը, կամփոփեմ երկու օրվա մեջ, դուք կերտակ ձեր կյանքով, այս խոսքը երբեք չեք լսել, ձեզի համար նոր փորձարկում է ժամանակ դրվեց ամփոփել։ Հանը չէ։ Ամփոփել։ Ուրեմն արդեն ծուրը խոսելու այստեղ չի գնա արդյունքը։ Ուրեմն խնդիրը ինչի մեջ է, որ
մեր ինքնությունը այժմ վտանգի մեջ կգտնվի Միլտոն Գորդոնի օրենքով 7-րդ ծուրման փուլը անցած ենք քաղաքացիական ծուրում Կանադան 7-րդ փուլի մեջ է այսինքն հայ ողջ Կանադա շատ հեշտ է մեզ համար ինքնություն պահպանելը միջին արևելքի մեջ հոսքն ենք գտնելի 7-րդ փուլի մեջ քաղաքացիական ծուրում ադրնավար մենք երկմը ունենք երկմը տեսած ենք կհամակորզացենք իրարու հետ եւ այդ սրահներու հարց որ կքննարկվի եթե հարցը պիտի ներկայացվի դասախոսությունը պիտի արվի առաջ կբաղանջենք գումարը հետ կդասախոսությունը սորվենք ուրիշ ազգերին վերջո դիասպորայի մեջ իմաստը քարտիկ մեջ կամ մենք ցանկինենք որ լա բան HMA դիվի apartment հաստատությունի բարեգործականը ես 50-ի LGBTQ գաշալի ու ջերզի եւ հարաշ որտեղ ու կար գերտա եւ պարադեն տրամներ դերմեցա որ անի գալնա ճաշա ստեր դիշե մեծ սապոր կոնտրոլնի ես քարիկի գաղարի համար սարկամ ուտեր ադրամետնի Իջերջին դասին դալին քիլերոն մարտի օտալո օֆիս պատրաստել է դոկուսի եւ տաշտակցուն վեցան մեջ կողս եկա բացելու որոշ բեքգրաունդ ունի իրականն է որ մենք Կանադա դեմոկրատիկ երկիր ունեն իսկ հայրովը ամենը նվաստալի դեմոկրատիկ երկին ամեն աշխարհին մեջ փախլաբար բոդի մենք ունի դասերը կոնստիտուցիա մեջ ինչ որ բանը մեր մատիկալ որ իբր հայդի ջանցվի, իբր հատիո պացայի պանի որ աշխայդվա դեմ չի գա, as opposed to America, որ ծուլման պանի։ Մենք աստեղը արհասներ, մեծ մասամ MP-ին երկաս խոսչունի, այսօր ուսակության մեջը մեկ օգի, մեկ օգի մը։ Չէ, ես եմ որ մայգարացականները, որ ռեկլոմերանով կեր, ինչ կան հասնություն կա ժողովրդի կողմեն ապաս հասկանալը որ մենք օրնակի համար գնում կլագերտան գերացի կամ ասանի կլագերտան գերացի բայց ան բաց գերացությունը օրենքներուն եւ այլն բացակայ ժողովրդի մեջ կլա հասկանի մեջ կլա սկրիկի մեջ մա դուքորն կոստանակ ձեր նոր կե ինչ է նաեւ ժողովրդի կողմեն թե չի ա ֆուրգաս Մեր մանդիրոսն ամենից։ Մենք նա ուզում ենք որ մեր ըմբոստություն եւ որ ըմբոստություն դեսեք միշտ ըմբոստությունը շատ քեշ ծավալ դալվի դամը բարեկարգումի բարեկարգումի առաջարկ է որը մենք ուզում ենք որ լինի։ Ինչ կվերաբերի ժողովրդի այդ գաղումները չիմանալուն դա այսօր մեր աչքած խնդիրն է որ մենք ուզենք որ ժողովուրդը դառնալները գիտնա ես մոսկվայի մեջ ծառայած մեր իմ համայնքի բոլոր ժողովուրդը բոլոր եկեղեցական գաղտնիները դերևանոր համար երկու տարի է այսօր դպայտարի որովհետև ապօրինություններ եղան եւ այդ ապօրինություններով ժողովուրդը դպայտարի քրություններով ամենցով քրիստոնեական ինչպես քիչարաջսի քրիստոնեական սկզբունքներով եւ եկեղեցական մեր իրավունքները օգտագործելով Իդի բայկարին, սա երկար բայկար է, մենք մեկ օրեն լույսը չենք կրնարկել, որտեղ մեր բայկարը սիստեմի թեմ է, անձևու թեմ չէ, սիստեմը սխալված է։ Հավերժաբար, հետո ժողովրդի կողմը էլ պիտի անշուշտ այդ պահանջը լինի, որ իրենք իմանան, եթե իրենք չեն ուզեր իմանալ, դա մենք չենք կարող ենք ծովեցնել։ Եթե իմանան, եթե ուզեն, ամբողջովին որ ոգևորական բարդավոր է իրենց բացատրելու, ծովեցնելու։ Այսինքն մեր ժողովուրդը պիտի մտնե եկեղեցի ժողովուրդը ցանկին մեջ է, եկեղեցական ցանկին դիմաստացի ժողովուրդը։ Եթե միայն գնունքի ադեն եկեղեցի հետ հարսանիքի ադեն եկեղեցի հետ, դա ասելու որ ինքը չի մասնակցում եկեղեցական ցանկին։ Այն դեն ինքը չի ալդրնար, որ եւ մեկ բայկարի մասնակցի։ Շնորհակալություն, ուրիշ հարցեր։ Հարց։ Հակոբ։ Իմ հարցումը տաղանդավորման մասին չի։ Արդյոք հարցը տաղանդական դպրոցն է Հայաստանի մեջ։
թե ոչ եկեղեցին դրված էին ժողովուրդը։ Եվ ես կարծեմ ապաղան թավորներում Եղվանի իր նգաներում ես, նգատաց եմ, որ թաբանական հարց չէ, որ ծկած եմ։ Իրենք այն հնալ խորը հասկացողություն չունի թաբանական իրենց գիտության մեջ։ Իրենց միակ հարցը, ինչ ասեցի, որ ամերը, սացին, թե իրենց եկեղեցին լքած է իրենց, կարևորդունի չէ դրանց։ Եվ իպրև, ավելի հանքիստ սացած եմ ահանդներով միջավայր։ Դուք պատասխանեցիք արդեն, ես պատասխանելիք չունիմ, պատասխանը ճիշտ է։ Շնորհակալություն, հարց։ Իմս իսկականի հարց եմ, չի մի դասապես եմ, ես Սարգավակ եմ եկեղեցի, գծարային ասկս եկեղեցի սկիլ եմ, իմեք բոցուարի եմ, հոս երբ որեկա բոցում եչ, տուրկյով եչ Եհովայի դունական տարացված չեմ, չի կան կան եկեղեցիներ, չի կան սել, չի կան չեմ։ Երբ որ տեսա հրադեսինի մեջ կրոնական կխոսին եմ, այնուրդներ հազարներ գավարդ։ Երբ որ առաջին անգամ անցա Եհովայի Քինգդոմ Հոլի Չըրչը, օտոտանքը 60 էր, լիքը 60, մերի 3 օտոտար ունեմ։ Հիմա հարցումը սա, բոլցենք գիտեմ, որ եթե կան մզգիտներում մեջ իմամներ, որ շատ տանքը խոսեն, ապտեղը գլեցվի։ Կա սովորական իմամներ, առանք պտիկ չեն ուներ։ Արդյոք թուք դրոնականները մինչև այսօր գնով լալով, չգրծենք խոսի Եհովայի չիտեմ ինչը մեզ, և կամ անգլիկան պաստորի մեջ պես, որ սրահները հայրուրներ հազարներ դարոք է։ Արդյոք մեր սրդին չգրծակ տպտի, արդյոք եթե թուք առաջին անգամ խոստովանի կույև եմ եք նգարություն, եմ զեք, որ այուկ կարավարությունը սխալ է եմ սահելա, բոլորը գնդուրի, հարդ են իրականություն։ Բայց եկեղեցին ազչակ նգար մնալում առջար արդյոք, այդ ձեզ մեկ Այո, այս հարցին ես պիտի պատասխանեմ, և ես ձեզի հետ հավագարձիկ եմ և համամիտ եմ, և դարձյալ այս բարակային աղանդավորներու շատնարուն և իրենց ժողովուրդը, իրենց կողմը քաշելու հիմնական պատճառը մենք եկեղեցին է, եկեղեցականությունն է, հոգևորականներ են։ Ինչու՞, որովհետև մենք չենք կրնար մեր ժողովրդին հոգևոր մատակարարություն ունենք, չենք կրնար։ Ինձի մի հարցնեք, ինչու չենք կրնար, անշուշտ ես իմ անձից մասին չեմ խոսիր, ես ընդհանուր առմամբ կխոսիմ։ Հոգևոր մատակարարություն չգա, նույն սիստեմն է, որ կկալ է մեր եկեղեցի մեջ, պատարակը ասել, բիդիկաս, բիդի ներգայանաս, դասը վարգյան քարոզմը բիդիդանք քեզի, հասկցար, հասկցար, չհասկցար քու գործը դեմ։ Ավելի պամը ուզես գիտնալ, գնա տուն քեզի ուսումնասիրե, տուն քեզի պնդրե, տուն քեզի սորվի, մենք հասել ենք այստեղ։ Դժբախտաբար ասի գա ցավալի իրականությունն է, և ես անձնապես, հավանաբար շատեր ձեզ մեծ ծանոթ են կամ բիդի ծանոթանան, ես անձնապես քարոզի հոգևորական եմ, և միշտ համացանցով և ամեն տեղ կացած եմ միայն քարոզելու, և մեծ լսարանն ունիմ, որտեղ կսկամ, որ մեր ժողովրդի մեջ հոգևոր ծարավ կա։ Եվ ավետարանի խոսքերն է, որ գսե վերջին օրերուն հոգևոր խոսքի սով պիտի ելա։ Հետևաբար մեր եկեղեցին դակավին պատրաստ չէ այս քայլին, որպեսզի իր ժողովրդին հոգևոր այդ ծարավը, այդ բավակը հագեցնեմ, համացայն եմ ձեզի հետ, հանցավորը մենք ենք և մենք ձեզ մեր ողջույն ենք։ Ուրեմն ժամը 10-ին գնանք ուրիշ բզդիկ անակնգալով, հինգ վարգյան եւս հարցերն ունենք։
ահա նրու ազատ հրավարակ հարցեն մեջ դվողը հայ ոչ մեր եգերացին ոչ հարավարություն է, այլապես ամերիկյան և իրենց վալյուները, որ դեկ ոչ որ freedom of religion, կամ IMF, կամ ոչ կանիվ Հայաստանը միջասկային գազմագերություն դիտինե Trump-ը հատելու, իրենք աս պայմանները գիտնեն, որ պետք է թույլ տաս, որ Ջեհովաս Ուիտնեսես, Հարե Քրիշնա ինչ խնդրություն գա, Scientology, ամենում պետք է տաս, և ասոնց ամենում երդեպը, դենցուկ ամերիկան, ամերիկան ասոնց կուրաժ մտայի կաչարը, ուրեմն ինչ ծվով գրնան ասոր կիմացել, մեբի պետք է Հարե Քրիշնա ավելի Ամերիկացիները, կամ չինացիները, կամ բոլորը իրենք իրենց հետադրություններ ունեն Հայաստանի մեջ, եւ իրենք ամեն ինչ գիտեն, որ ես իրենց դրանան, բայց ամեն մեծ բայց կա, մենք եթե մենք ունենանք դժոր հոգեորականություն պատրաստված, ինչպես Ճարակ ասվեց, այդ աղանդերու թեմը գարնենք, որովհետեւ մենք մեր հոգեորականությունը այսօր ժողովրդին հետ չի աշխատում ոչ մի դեպքում, այդի մեր ամենամեծ խնդիրն է այսօր, եթե մենք ադիգանենք, մեր ժողովուրդը չէր տար կատաղանդերով, կատաղանդերը մեր ժողովուրդին որսում են, որովհետև մենք ոչ չենք տանում, էլ է պատճառը, ամերիկան ամեն ինչ կտնեն, մենք ամերիկայի դեմ չենք գնա պայքարի, բայց մենք կգնանք մեր ուժերով գանխել տա, չթողել, որ իրենց այդ առած բոլոր բաները հաջողություն գտնեն Հայաստանի մեջ, և դա մեր եկեղեցու դպարությունն է այսօրվա վիճակում, և միսիոնարություն պետք է ունենանք, մենք գնանք մտնենք ուները, Քրիստոս ասավ, գնացեք, աշակերտեցեք, ճիշտ ավ սպասեցեք ժողովուրդը ձեզի տողքա տարուցեք։ Ճիշտ է, որ 4 վարյան մնաց, բայց եթե Մարիամ հոս վերջացուն է, ձեզի շնորհակալանում կան խոսքս, պիտի մեր վերջին անակնկալի ձգեմ, դիգին հարցունիք շատ, շատ կարճ, առակ, Պարս չէ նրա համար, իմ պարսից շատ կարճ է, ուրեմն դսեք, որ Հայաստանում դեմոկրասի չէ նի, ATS չէ նի և ուրիշ անջալիքը, this is what, like ձեզի դսեք, եսի կճիշտ է, ամբերը պետք է նույն եգերեցի տակ է դեմ, եթե մեկը իմ նման ասու հավատ չունի Հիսուսի և ATS իրանքի մանա, իրան հայ չի մանա, Չէ, մենք բնավ և երբեք սա չէ մեր նպատակը, մենք մեր նպատակը, որ մենք ունենք մեր հայ առաքելական եկեղեցին և ունենք մեր հայ առաքելական ժողովուրդը, մենք որպես եկեղեցին մեր պարտականությունն է, որ մեր ժողովուրդին մենք դեղյակ պահենք իրենց առաքելահիմն վարտաբերութենեն և ուսուցումեն, և իրենց սովորեցնենք, որ մեր եկեղեցու հավատքը և թավանանքը ինչ է։ Նրանից հետո, երբ որ իրենք ընդրում են մի այլ բան, դա իրենց ազատությունն է, մարդիկ իրենց ազատության մեջ ընդրում են, ոնց որ ուզում են, ինչպես որ մարդիկ ազատություն ունեն ովևէ մեկ կուսակցության գազմագերության հակ, այնպես որ մենք չենք ասում, որ չէ, միայն մենք ենք, ուրիշը չենք ընդունում, չէ, մենք ուզում ենք մեր ժողովուրդը պատրաստ լինի, բայց հետո եթե ուրիշը կարողանա իրենց համոզել, Աստված իրանց։ Վերջին մասը հարցումներում շատ աղանդներում գոմը գնաց, որ մեր ավելի նպատակը չէր, բայց ետ կարելի է գրնանք տերել մեր նյութին Բարույր Սևադի խոսքերով, Բարոյ Սարգսյանը լսիք ասում, Հիսուն տարի առաջ Բարոյ Սևադը ասնույն թեմայով արդեն ինքը գրել է, առօրյա ահոտ, արդեն 10 տարի, 100 10 տարի, 1000 10 տարի ես վախենում եմ, շատ եմ վախենում, գրավոր ու գուտ հավատացյալից,
գրատեսք ու սուրբ հավատացյալից, եթե Աստված եք, մարեցեք նրանց բոլոր մոմերը, մարեցեք նրանց ջահել նայլազան, որ եղիցի լույս և ոչ մի գաղտում մի ընդունեցեք նրանց մատաղը, որ իրենցը չէ, այլ գողացված է, մերժեցեք նրանց զոհն էլ խոստացյալ, որ զոհ չգնա ինքը հավատը մաքուրդ սեմը անկեղծ անսուրտը, ու եթե Աստված եք, ամուր պակեցեք ձեր ականջներն էլ նրանց սողոսկուն ավոտների դիմաց, անգիր, ինքնախոս, հաշվելու շրված այն ավոտներին, որոնք խաբում են ոչ իրենց, այլ ձեզ, և բավական է, հասկացեք ընդմիշտ, որ Աստուծո նույնիսկ հարյուրները շատ ավելի են գերադասելի, վասնզի նրանց պարկացրել է ինքը հավատը, այլով, ծաված ճիշացող մանուկ հավատը, որ հայր դառնալու համար է ծնվել, ու մի թողեք, որ սուրբ հավատացյալներն են, ինչքան էլ ծանր է մանուկ թաղելը, մանուկ պահելը, ծանր է ավելի, գործունցի երկրում։ Ձեզով ճիշտ ժամը դասին, շնորհակալություն կայենք դեր Մարդիրոսին, որ մասնակցեց Մոսկվայի մեր համայնքեն։ Շատ ես անսպես սկացված եմ հակառակ դժվարություններուն դպայկարի ճիշտին համար, ես ձուրի շաբի թաքված եմ, աշխարհը, քանի որ ձուր է, մենք պետք է ձուրը լանք, որ շիդակը լանք։ Ձեզի շնորհակալություն, նույն ձևով դեր Արմեն, դուք էլ շատ պայքարներ մղացեք, և նույն խոսքերը ձեզի շնորհակալական կփոխանցենք մեր բոլորին կողմերը։ Բացեք միջադեպ։